Եկեք հզոր աղոտ բարձրացնենք Տիրոջը։ Եվ թող Հիսուսը փառավորվի։ Թող Հիսուս Քրիստոսը շարժվի ու շարժի մեր սրտերը։ Շատ զորավոր է քո հավատը, միշտ հիշիր, որտև հավատքի մեջ է Աստծո ամեն գործողությունն ու դրսևորումը պարգևների։ Հավատքը Աստծո շարժը կլինի։ Եմ մեր փառավոր Հիսուսը, մեր քաղց սրտերը, որ հիմա ներկայ է իմ մոտ եւ քո մոտ, իմ սրտի մեջ եւ քո սրտի մեջ, նա անձնավորություն է, նա կենթանի է, Սուրբ Հոգին այսօր իսկապես թող խոսի, գործի, եկեք զգայուն լինենք Սուրբ Հոգու նկատմամբ։ Սիրելիներս, շատերի չեմ ճանաչում, շատերդ էլ այս եթերը հետո կդիտեք եւ օրդնություն նույն կերպ հավատքով դիտելուց կվերցնեք, վստահաբար եմ ասում, որտեւ Աստված իր խոսքը միշտ զորությամբ գործածել է, կգործածի մինչեւ իր փառավոր վերադարձը։ Ես ձեզնից մի բան եմ խնդրում, սիրելիներս, մի բան, շատ կարեւոր մի բան, հավատքով նայեք այս ամբողջ ծառայությունը։ Եթե հույսները դրել եք Կարենի աղոթքի վրա, հավատացնում եմ ձեզ, վստահեցնում եմ ձեզ, ոչինչ չի լինի։ Հույսներս դնում ենք Հիսուսի վրա։ Թող Աստծո ծառան տվյալ դեպքում այսօր Կարենը ծառայի ինձ եւ քեզ որպես հոգեվոր մարդիկ, այսինքն իմ խոսածածից ես էլ կվերցնեմ ու կսովորեմ, դու էլ կվերցնես ու կսովորես։ Ես ոչ մի նոր բան չեմ ասի, բայց այնինչ որ մեր ականջները սովոր են լսելու, կասեմ հավատով եւ զորությամբ, եւ Հիսուս կշարժվի, հալելույա։ Մեր ամենամեծ զենքը հավատքն է աղոթքի մեջ, սիրելիներս։ Դա շատ զորավոր զենք է, երբ որ դու հավատքով ես աղոթքով իսկապես փոթորկում երկինքը։ Ինչ նշանակում փոթորկել երկինքը, այսինքն Տիրոջ խոսքը։ Եսայի մեջ որ ասում է, հանգիստ մի տվեք, մինչև որ ես պատասխան եւ օրդնություն չբերեմ ձեր կյանքում։ Մեր Աստված ասում է, անընդմեջ աղոթեք, անընդմեջ, ովքեր որ հանձնվող չեն, ովքեր որ վախկոտ չեն, ովքեր էլ որ թեկուզ վախեցած են, բայց վախկոտ չեն, նրանք միջև էր պատրաստ են կանգնելու եւ խնդրելու Աստծո զորությունը, ուրեմն ասում եմ, եկեք գնանք առաջ։ Եկեք գնանք առաջ, որտեւ Աստված զարմանալի գործեր պիտի անի իմ կյանքում ու քո կյանքում, դեռ որ մենք չենք տեսել, սիրելիներս։ Երբեք չսպառես ու չավարտես Աստծո գործը քո կյանքում։ Աստված միգուցե դեռ չի էլ սկսել քո կյանքում իր փառավոր գործերը։ Ես սիրում եմ սա ասեմ, որտեվ իսկապես հավատում եմ, որ Աստված ավելին պիտի անի, քանց որ միջև այժմ տեսել ենք ու լսել ենք, եթե համաձայն ես, ասա ամեն։ Քո գտնված երկրում, քո տան մեջ, քո եկեղեցու մեջ, քո հովական եւ ամեն ավակի, ամեն պատասխանատուի ծառայության կամ շարքային անդամ կյանքի մեջ, ասա հետեւյալը. Հիսուսը դեռ այն փառավոր գործ միգուցե չի սկսել, այսինքն մենք սրանով չենք թերագնատում Աստծո բոլոր գործերը միջև այժմ, որ արել է, բայց սրանով մենք հող ենք պատրաստում, որ Տեր Աստված գաբեսի պես մենք ունենք փառավոր կերպով այդ օրդնությունը, բայց նորից 4 բան ուզում ենք ու Աստված տալիս է։ Աստված շռայլ ու առատաձեռն Աստված է, եկեք ասենք ամեն։ Ես հավատում եմ, որ Աստծո զորություն այսօր կշրջի մեր ընտանիքների մեջ, մեր սրտերի մեջ, մեր մտքերի մեջ, որտեվ Աստված ունի կամք, իսկ նրա կամքը բարի, հաճելի ու կատարյալ է, եկեք ասենք ամեն։ Ինչ որ մեկը թող ասի, գրի, Աստված ունի կամք, նրա կամքը բարին, հաճելին ու կատարյալն է։ Աստված ունի կամք քեզ հպվելու, Աստված ունի կամք քեզ ազատագրելու, Աստված ունի կամք ինձ ու քեզ բժշկելու, եթե հավատում ես, ասա ամեն, հալելույա։ Ովքեր որ հավատում են, Աստծո փառքը կտեսնեն, Արթուր ջան, Տեր օրհնի, Լուսնե քույրս, Տեր օրհնի ձեզ բոլորիդ, որ հիմա տեսնում եմ միացած եք։ Եկեք հիմա Հովիկ ախպերս, Տեր օրհնի Հովո ջան Գյումրիից, քեզ շատ եմ սիրում ու գնահատում, իմ քաջ ու Անուշ ախպեր, Տեր օրհնի, Տեր օրհնի, Տեր օրհնի, Տեր օրհնի սիրելիներս, դուք շատ եք փառք Տիրոջը վստահ են, որ ել ավելի շատ մարդիկ կհրավիրեն եւ կմիանան այսօրվա հզոր ծառայությանը, հանդիպում Տիրոջ հետ։ Սա մի փառավոր նյութ է, սա մի փառավոր թեմա է, որ շատ սրտիս մոտ է, սիրելիներս։ Այս ամբողջ ծառայությունը հենված է հենց այս ճշմարտության վրա, հանդիպում Հիսուս Քրիստոսի հետ, եկեք ասենք ամեն։ Ողորմած Աստված, քեզ փառք ենք տալի, սրտան շնորհակալ ենք այս խաղաղ երեկոյի համար, այս գիշերվա համար, որ դու տվել ես մեզ, Տեր, որ ունենք բավարար առողջություն, քույր եղբայրներով հաղորդ լինելու, եւ քեզ այդ ամենակարևորը հաղորդ լինելու, Քրիստոս։ Մեր բարի Աստված, գործիր այսօր, գործիր փառքով եւ իշխանությամբ, գործիր, Տեր, մենք բոլորս կլռենք, բայց դու խոսիր, քո խոսքը զորություն ունի, քո խոսքը իշխանություն ունի, քո խոսքը հինը քանդել, նորը կառուցել գիտի, քո խոսքը մեր մեջ եղած ամեն որոնները արմատախիլ անել գիտի, փառք ես Հիսուս։ Մենք մեծարում ենք քեզ Աստված, պաշտում ենք քեզ, մենք քո երկրպագուներն ենք, քո հետևորդները, ուզում ենք այսօր այցելվել, այսօրը զգալ ավելին քան երբևէ քո Սուրբ Հոգու ներկայությունը, Սուրբ Հոգին,
Հիմա խնդրում եմ իմ բոլոր քույր եղբայրների համար, որ հիմա դիտում են այս ծառայությունը, այս պաշտամունքը, թող Սուրբ Հոգին գա ձեր կյանքի մեջ զորությամբ, զգաք նրա հպումը, զգաք նրա մկրտությունը, որտեղ մեր Աստված քար եւ փայտ ու երկար չէ, նա հոգի Աստված է, ու նա կենթանի է, եկեք ասենք ամեն։ Նա կենթանի է, եւ ես կարիք չունեմ նրան պաշտպանելու, նրան շատ ներկայացնելու, որտեղ Աստված ունի կամք ինքը իրեն ներկայացնելու մեր կյանքերի մեջ, իր փառքը, իր զորությունը։ Ես հավատում եմ, հավատում եմ, հավատում եմ ամբողջ սրտով, որ ովքեր Տիրոջը կանչեն ամբողջ իրենց սրտի մեջ, կգտնեն Տիրոջ խաղաղությունը, ուրախությունը ու հանդիպում կլինի Աստծո հետ։ Շնորհակալ եմ Հիսուս, քո քաղցր ներկայության համար, շնորհակալ եմ Հիսուս, որ վստահաբար գիտեմ, որ դու ունես կամք մեզ այսօր օրտնելու այս երեկո։ Խնդրում եմ իմ քույր եղբայրների միտքը պահես զգաստության մեջ, զորության մեջ եւ ամեն իսկապես տարատեսակ մտքերը Հիսուսս։ Խնդրում եմ մաքրես ու հեռացնես, կարիք ունենք Տեր նորոգվելու, կարիք ունենք շինվելու, կարիք ունենք առաջ գնալու ու երբեք հետ չնահանջելու Հիսուս Քրիստոսի անով։ Եկեք ասենք ամեն, հալելույա, հալելույա։ Տերը օրհնի ձեզ սիրելիներս։ Այս հզոր աղոթքի մեջ այլևս զգում ենք Աստծո զորությունն ու ներկայությունը։ Ես քաջալերում եմ ձեզ Հիսուսի անունով, քաջալերում եմ բոլոր մեկից սիրելիներս։ Այս օրերում մենք շատ նամակներ ենք ստանում, շատ, բավականին շատ նամակներ։ Այն օրը, երբ որ մենք աղոթեցինք, նևրոզից բժշկություն եղավ, վախերից բժշկություն եղավ, ցավերից բժշկություն եղավ, լսում ենք վկայություններ, որը չենք շտապում ասել, սպասում ենք դրա կատարյալ լրումը հասնի, ամբողջական լինի, որպեսզի իսկապես մենք ոչ թե կառուցենք հրաշքը, որովհետև ես իսկապես այսօր աղոթում եմ, ասում եմ Տեր, ես ուզում եմ ամբողջական զորություն, բժշկություն, այնքան շատ օրհնություններ, այնքան շատ այցելություններ, Տիրոջ աննով մկրտություններ, փառքը Տիրոջը, եւ ես ուզում եմ այսօր ասեմ քեզ, որ քո հավատքից կախված այսօր քո օրհնված լինելը, այցելված լինելը, բժշկված լինելը, խնդրում եմ հենվիր հենց քո հավատի վրա, որովհետև Աստվածաշունչն ասում է, սեղանը պատրաստ է, Քրիստոս խաչը բարձրացած է, եկեք ասենք ամեն, ով որ մոտենա հավատքով, շնորհքի աթոռին նա զորություն, օրհնություն կընդունի իր կյանքի մեջ Հիսուսի անունով։ Այսօր ես ուզում եմ խոսամ այս սքանչելի խոսքը, այս զորավոր խոսքը, հանդիպում Տիրոջ հետ, սիրելիներս, հանդիպում Տիրոջ հետ, դա այնքան, այնքան զորավոր է, այնքան սքանչելի է, երբ որ հոգևոր մարդը ապրում է հուշերով, երբ որ հոգևոր մարդը ապրում է հիշողություններով, միգուցե կոմունիստների ժամանակվա ապաշխարած մեր տարեցները Տերը օրհնի իրենց, իրենց իմացության, իրենց փորձառության, իրենց ամեն քաջության առաջ խոնարհվում են, բայց երբ որ հուշերով են ապրում մեր տարեցները, դա ճիշտ չի։ Հուշերը միայն օրհնության համար թող պատմվեն, մեզ ավելի դասիրակելու, մեզ ավելի խրատելու, որովհետև մեր ավակները իսկապես ճանապարհ հարթեցին մեր այսօր այստեղ հայտնվելու համար, եկեք ասենք ամեն։ Փառք Տիրոջը մեր տարեցների, մեր ավակների համար, որովհետև նրանցից մենք միջև այսօր սովորում ենք ու պետք է սովորենք, հալելույա։ Բայց ես ուզում եմ ասեմ քեզ, շատ հոգևոր մարդիկ ապրում են միայն հուշերով, շատ հավատացյալներ ապրում են միայն հիշողություններով, այն առաջին սերը, այն հանդիպումը, Փարոսում հանդիպել ենք Տիրոջը, քանիսը ձեզնից, որ նայում են, լսել են իրենց ծնողներից, տատիկ, պապիկներից Փարոսում այն օրհնությունները, այն օրհնությունները կոմունիստական ժամանակ, հալածանքի ժամանակ, Տերը խոսում էր, Տերը մկրտում էր, Տերը այցելում էր, բայց այդ ամենը անցավ, դա օրհնություն էր հենց այդ ժամանակի համար, օրհնություն միջև այսօր, բայց Աստված այսօր պատրաստ է նորեն ու նորեն ամեն օր քեզ հետ հանդիպելու, եկեք ասենք ամեն։ Աստված այսօր նույն պատրաստականությունը ունի քեզ հետ հաղորդ լինելու, քեզ փոխանցելու իր փառավոր խոսքը, եթե դու ուզում ես Աստծո խոսքը վերցնես, սիրտդ լայն բաց այսօր, որովհետև զգուշացնում եմ քեզ, Աստված կգա ու դուրդ կթակի։ Եթե դու զգայուն լինես Սուրբ Հոգու նկատմամբ, դու կլսես նրա ձայնը ու կբացես նրա առաջ, եւ Տերը երբեք ու երբեք չի դանդաղեցնի ընթացքը, երբեք ու երբեք Տերը չի մերժի քո կանչը, նա միշտ գալիս է, նա միշտ գալիս է, նա միշտ գալիս է, հալելույա։ Այս օրերին վկայությունը շատ նորեր, որ Հիսուսին են ընդունել, ձեր կիսված ընթացն է, սիրելիներս, որ դուք բաժնեկցում եք այս եթերը եւ շատ նման եթերներ Փառքը Տիրոջը։ Մենք Քրիստոսի եկեղեցին ենք եւ քույրեր եղբայրներ ենք եւ իրա շատ սիրում ու գնահատում ենք, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Եթե այսօր այս նյութը դու ուշադրությամբ լսես, քո հանդիպումը եթե ընդհատված է, եթե խալխլված է քո հանդիպումը Տիրոջ հետ, պակաս չեմ զգային մարդկանց, ում որ հարցնեմ, ինչքան երկար ժամանակա չես զգացե քո եւ Տիրոջ հանդիպումը կենթանի կերպով։ Շատ քրիստոնյաներ այսօր դիմում են ինձ եւ շատ նման իմ նման հովիվների,
որ վախուշ չեն կզգում աստծո ներկայությունը, սառնություն կա, երևի մեղք են գործել, սիրելիս, Հիսուսը սիրում է քեզ, եւ նա ուզում է քեզ հետ հանդիպի, եկեք ասենք ամեն։ Քրիստնե քույրս, Հիսուսն ուզում է հանդիպի քեզ, Տերը օրհնի քեզ, Տերը օրհնի ձեզ բոլոր մեկիդ Հիսուսի անունով։ Եվ ես ուզում եմ, այսօր մեր ակտիվ քույր եղբայրները Աննա քույրս, Քրիստինե քույրս, Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ Հիսուսի անունով։ Տեր օրհնի արևի քույրս, Տեր օրհնի ձեզ Արտակ աղբեր ջան, Աշոտ եղբայրս, Հիսուսի անունով օրհնում եմ ձեզ։ Այսօրվա եթերի ամբողջ պատգամի վերնագիրը, որ դրա շուրջ պիտի կառուցենք այսօրվա թեման, այսպես է. Կենթանի հանդիպում Տիրոջ հետ։ Մենք գրել ենք այս եթերից առաջ, որ կենթանի հանդիպումը քո եւ Աստծո երբեք քո կյանքում էլ առաջվանը ոչինչ չի թողի։ Աստծո հետ հանդիպումը ամեն բան փոխում է մեր կյանքում, սիրելիներ։ Ովքեր կվկայեն, որ շատ անգամ իրենց վկայել են Աստծո խոսքը, կանչել են եկեղեցի, համոզել են, միգուցե քո ծնողները, ինչպես իմ ծնողները, միգուցե քո եղբայր քույրը, միգուցե քո կողակից ամուսինը կամ կինը, երեխան, բայց երբ որ դու ես հանդիպում Աստծուն, այլևս համոզելու, խնդրելու կարիքը չկա, որտեւ երբ որ մարդը հանդիպում Աստծուն, նա պատրաստ Աստծո համար իր կյանքը տալու։ Երբ որ մարդը ճանաչում է անձնապես Քրիստոսին, սա իրական հոգևոր վիճակա ծնում ու բարձրացնում էր մեջ։ Աստված քեզ քո անունով գիտի սիրելիս, դու առանձնահատուկ ստեղծագործություն ես։ Եթե քո մեջ կա թերարժեքության զգացողությունը, եթե դու հաճախակի ընկնում ես մտքերի խորհուրդների մեջ, դեպրեսիաների մեջ, ամբողջ ապրումների մեջ, հիշիր, Հիսուսը սիրում է քեզ։ Նա ինքն է քեզ ստեղծել ու արարել։ Քո մատնահետքը 7 միլիարդի մեջ չի համընկնում ոչ մեկի մատնահետքի, նա յուրօրինակ ու հատուկ է քեզ ստեղծել։ Հալելույա։ Նա սիրում է քեզ, նա պատրաստ եղավ ու իր կյանքը դրեց քեզ համար։ Այսօր դու պատրաստ եղի քո կյանքը տալ նրան եւ ծառայել նրան։ Տիրոջը ծառայելու մեջ երջանկություն կա։ Ես ամեն օր ծառայում եմ իմ Հիսուսին։ Օրը սկսում եմ աղոթքով եւ ամեն ինչ անում եմ օր ավարտեմ աղոթքով։ Ամեն օր առնչվում եմ Աստծո խոսքի հետ, իմ ընթերցանությունը, ուսումնասիրությունը, ձեզ համար պատգամներ պատրաստելը ու ասում եմ ձեզ, ավելի մեծ երջանկություն չկա, քանց այս խավար ունային կյանքի մեջ քայլել Հիսուս Քրիստոսի հետ, հալելույա։ Մեր Հիսուսը կենթանի է, նա առավոտից մինչև մյուս առավոտ խոսել գիտի, եկեք ասենք ամեն։ Այսօրվա մեր թեման այսպես է. կենթանի հանդիպում Աստծո հետ, էլ ոչինչ առաջվանը չի մնա։ Ոչ թե Աստծո ծառաների հետ, ոչ թե Աստծո ծառաների, որոնք հովիվներ ու եպիսկոպոսներ են, դա էլ է սքանչելի, դա էլ է օրհնյալ, որ իրար հանդիպում ենք։ Գիտեք, այս օրերին, երբ որ այսպես ասենք, հա հիմա ես եկեղեցում չեմ, մեկ ուրիշ տեղ ենք եկել, եւ այս ընթացք, այս քաղաք, երբ որ այցելեցին, երբ որ մեր այսպես ասեմ, սիրելիներին տեսանք, չենք ճանաչում այդպես, եւ միգուցե շուտ ենք հանդիպել, երբ որ տեսանք, հիշեցինք այս եթերները, օրհնությունները, գիտեք, դա հրաշալի հանդիպում էր, դա օրհնյալ հանդիպում էր, եւ մենք մեր քույրիկների համար եւ հատկապես քրոջ համար աղոթում ենք, որ Աստված լիարժեք զորություն ու օրհնություն գործի իրենց կյանքի մեջ։ Եվ ես ուզում եմ ասեմ ձեզ, երբ որ մենք իրար հանդիպում ենք, սա ուրախություն է, երբ որ իրար տեսնում ենք, սա երջանկություն է։ Գիտեք, այս օրերում շատ տեղեր, երբ որ գնում եմ նոր ծանոթությունները հաստատում, որտեղ շատերը այս եթերները տեսնում են, փառքը Տիրոջը, բայց ես ասում եմ ձեզ, եթե դուք երբևէ Կարենի հետ չհանդիպեք, մեծ բան չեք կորցնի։ Բայց եթե դու Տիրոջ հետ չհանդիպես, հավիտենություն կկորցնես։ Տիրոջ հետ հանդիպումն է ապահովում մեր հավիտենական կյանքը, սիրելիներ։ Հավատացեք, ընդունեք այս խոսքը, ոչ թե կրոնական կերպերը, եկեղեցու անդամ ուղակի լինելը, կամ ուղակի ջրով հոգով մկրտվելը, դրանք բոլորը կարևոր են, ես թե ջրով, թե հոգով մկրտված եմ, եկեղեցու անդամ եմ, եկեղեցու հովիվ եմ, բայց ասում եմ ձեզ, երբ որ Հիսուսը վերադառնա, հիշեք Մատթեոս ավետարանում, երբ որ Հիսուսը վերադառնա, չի ասում, որ եկեղեցու անդամ ես, ջրով մկրտված ես, հոգով մկրտված ես, բարի գործություններ արել ես, թե չէ, քարոզիչ ես, հովիվ ես, ոչ, մեկ բան է գնահատվելու, լսեք ուշադիր, խնդրում եմ, եթե այս խոսքը դուք լսեք ու գրեք ձեր էջերում կամ ձեր հիշողության մեջ, այս ամբողջ թեման ձեզ համար հասանելի կլինի։ Տերը մեկ բան է փնտրելու, իր հետ ճանաչողություն ու ծանոթություն։ Հիսուսն ասում է, շատերը եկան ու ասեցին, քո անունով դևեր ենք անել, նշաններ ենք արել, Հիսուսը շեշտը դրեց հաղորդակցության վրա, շեշտը դրեց իր արդ ճանաչելու վրա, ասեց, ինձանից դեն գնացեք, ես ձեզ չեմ ճանաչում։ Աստված ուզում է քեզ ճանաչի քո թույլտվությամբ, քո համաձայնությամբ, քո նախաձեռնությամբ, որովհետև գիտեք, Աստված սիրում է բոլոր մարդկությանը։ Նա ուզում է քեզ այդ մտերիմ լինի որպես հայր եւ որդի, որպես տեր եւ ծառա, որպես թագավոր եւ ժառանգ, եկեք ասենք ամեն։ Բայց դու ես որ պիտի թույլ տաս, դու ես որ պիտի ուզես։ Հիշիր երկին գնալուց, երբ որ դու կանգնես նրա առաջ,
չի գնահատվելու քո եկեղեցական պատկանելությունը, չի գնահատվելու մեր շատ քարոշությունները, մեր լավ երկիշ լինելը, արեստավարժ ավետարանիշ լինելը, ոչ, դրան կարևորը եւ դրա վարձք Աստված կտա, հալելույա, Փառք Տիրոջը, մեկ բան է կարևորվելու, դու ճանաչել ես Հիսուս Քրիստոսին, անձնապես, անձնապես դու ճանաչել ես Հիսուս Քրիստոսին, եթե դու նրան ճանաչել ես, դու երկինք կմտնես, Եթե դու նրան անձնապես չես ճանաչել, եթե այսօր ես ու դու ուղղակի միայն անուններ ենք ասում, ուղղակի միայն կարող ենք հոգևոր տերմիններ օգտագործել, դրա մեջ զորություն չկա։ Աստված ուզում է իրեն անձամբ դու ճանաչես, եկեք ասենք ամեն։ Հանդիպում Տիրոջը, սա այնքան իրական է։ Մեր օրերի մեջ, մեր բոլոր քրիստոնյաներից մեծագույն պակասը դա երկեցիկ խմբեր մեծ ունենալը չի, երաշտական գործիքներ ունենալը չի, հավատացեք, դրանք երկրորդական, հարյուրորդական խնդիրներ են, դրանք կարևոր են, բայց դրանք առաջնային չեն, եկեղեցու հոգևոր մարդկանց ամենառաջին կարիքը դա հանդիպումն է ամեն օր Աստծո հետ, երբ որ մենք Աստծո հետ հանդիպում ենք, մենք կարողանում ենք ներել, եկեք ասենք ամեն, երբ որ մենք Աստծո հետ հանդիպում ենք, մենք կարողանում ենք սիրել, ընդունել, Եթե որ մարդը Աստծո հետ հանդիպումա չի կարա բամբասի ու չարախոսի, դու չես կարա կողքի սենյակում Հիսուսի հետ հանդիպես, լսես նրա ձայնը ու տեսնես, որ Տերը լսես քո ձայնը, ու դուրս գաս սենյակից ու ասես, «Այս եկեղեցին սենց է, այս եկեղեցին սենց է, այս եղբայրը լավն է, այս եղբայրը վատն է», չես կարող, ուղղակի չես կարող։ Եթե անգամ դու տեսնում ես, որ ինչ-որ մեկը խնդիր է, թերություն ունի, մեղք ունի, դու կբարեխոսես, դու կաղոթես, բայց երբեք չես դատի ու չես դատապարտի։ Աստծո հետ հանդիպում ունեցող մարդիկ լցված են սիրով, եկեք ասենք ամեն։ Աստծո հետ ամեն օր հանդիպում ունեցող մարդիկ լեցված են սրտացավությունով, կորսովողի, մեղավորի նկատմամբ։ Մեկ օր առաջ էր, երբ որ ես Յուքոմ գնացի եւ ուզեցի ինտերնետս կարգավորեմ, որ քանի որ եկեղեցուց հեռու ենք եւ կարողանայի ձեզ հետ ու եթեր մտնել, այդ քույրիկին, այդ աղջկան, գիտեք, հետարքի զրույց ծավալվեց ու սկսեցի վկայել։ Երբ որ մեկ ուրիշ տեղ ենք, այնտեղ սկսեցինք վկայել, Աստծո խոսքը վկայել։ Երբ որ մեկ ուրիշ անձնավորություն այսօր մի փոքր իր այդ զրուցեցինք, ասեց, «Դուք ո՞ր եկեղեցուց եք»։ Մի փոքր էլ խոսեցինք, ասեց, «Դու եկեղեցու հովիվ ես, ես գիտեմ»։ Գիտեք, մենք չենք ճանաչել իրար։ Մենք չենք ճանաչել իրար, բայց հետարքիրա մարդիկ ճանաչում են, իսկապես երբ որ ճիշտ կյանք ես ապրում։ Առիթ ես փնտրում մարդկանց խոսելու Աստծո խոսք ինչու, որովհետև եթե դու Տիրոջ հետ հանդիպում ունես, ես ունեմ Տիրոջ հետ հանդիպում, Փառքը Տիրոջը։ Ավելնոր համեստության կարիք չկա, ես ունեմ Տիրոջ հետ հանդիպում ամեն օր, ես պաշտոնապես հայտարում եմ։ Ամեն օր ես իմ հավատքի իսկապես աղոթքի ընթացքի մեջ հանդիպում ունեմ նրա հետ, ես հավատքով գիտեմ, որ ես երբ որ աղոթքի եմ գալիս, նա ինձ հետ է, նա լսում է, ու ես լսում եմ նրա ձայնը, Փառքը Տիրոջը։ Երբ որ հանդիպում ունես Տիրոջը, դու լցվում ես սիրով, դու լցվում ես իմաստությամբ, զորությամբ, որովհետև Աստծո ներկայությունն է բերում կյանքը եւ լիությունը, եկեք ասենք ամեն, հալելույա։ Տերը թողորտնի ձեզ, սիրելիներս, ովքեր որ ինձ լսում են, մի փոքրիկ կոճակա, եթե ունես համաձայնություն, կիսվիր այս եթերը, թող շատ մարդիկ լսեն, ինչ է նշանակում կենթանի հանդիպում Աստծո հետ։ Կիսվիր այս եթերը, խնդրում եմ հատկապես մեր եկեղեցու եւ ոչ եկեղեցու անդամներին, իմ հոգեոր քույր եղբայրներին, կիսվեք եւ թող մարդիկ լսեն, ինձ համար պատիվ է Քրիստոսի խոսքը խոսել։ Գիտեք, հանդիպում Աստծո հետ սա ընդամենը կրոնական նկարների առաջ աղոթքը չի, սա խաչեր կրելը չի, ոչ այստեղ, ոչ այստեղ, մեքենաների մեջ տարածտես, սա կրոնական, այսպես սիմվոլիկաները չեն, ոչ, սիրելիս, հանդիպումը Աստծո հետ դա հոգեոր է, դա հոգևոր է, քո սրտի ու հոգու մեջ է, եկեք ասենք ամեն։ Երբ որ դու հանդիպում ես Աստծո հետ, քո ամբողջ ներաշխարը փոխվում է, հավատա քո ամբողջ կյանքը, քո գիտես ինչ է կատարվում, քո այն ծրագրերը, որ կյանք կտա իր ծրագրերի համար, դու այլևս այդ ծրագրերի հետևից չես գնում, որովհետև մի պարագայում ամեն ինչ չի կատարվում, ոչինչ չի դառնում, որովհետև երբ որ Աստծո ներկայությունը գալիս է, նայա լինում գանձ ու հարստությունը, նայա լինում ամեն ու դու պատրաստ ես, դու պատրաստ, գիտեք ովքեր հանդիպում են Տիրոջ հետ, ինձ ճիշտ կհասկանան, դու պատրաստ ես ամեն ինչի հանուն Հիսուս Քրիստոսի։ Տիրոջ հետ հանդիպումը փոխում է մեր գլխից միջև ոտքերի ծայրը։ Տիրոջ հետ հանդիպումը, ինչպես հանդիպել Տիրոջ հետ, պարզ ու անկեղծ սրտով, դա ախր ես մեղավոր եմ, ես մեղք ունեմ, էական չի, բացարձակ էական չի, եթե դու սիրտ ունես, անկեղծորեն փնտրում ես նրա երեսը, Աստված կհայտնվի քեզ։ Ես ընդամենը մի պատմություն կպատմեմ մեր Էձիկ եղբայրը, մեր եկեղեցու հովիվներից, որ 16 տարեկան երիտասարդ, եթե չեմ սխամ, կամ 16 կամ 17, գիտեք, նա շատ կրթված երիտասարդ դինելով Նուբարաշենում է ապրում, եւ հետարքիր, երբ որ լսում է Աստծո խոսքը, մեր ավագ հովիվը Նոդար եղբայրը իրեն վկայում է,
Գիտեք, նա չի զգում Աստծուն, նա չի զգում Աստծո զորություն ներկայությունը։ Մեկ օր իր տան մեջ ծնկի ակալի եւ ասում է. Տեր Աստված, եթե դու կաս, հայտնվիր ինձ։ Եթե դու կաս ու հիմա ինձ չհայտնվես, վերջին օրը որ դատաստան լինի, դու իրավունք չունես ինձ դատես։ Հետարքիր նախապայմանը դնում Աստծո հետ։ Ասում է, եթե դու կաս, հայտնվիր, ես իմ կյանքը տամ քեզ, եթե դու չհայտնվես, ուրեմն դու չկաս ու վերջին օրը ինձ չես կարող դատել։ Գիտեք, ասում է, հաջորդ մյուս ժամերի մեջ ես գետին փռված եմ։ Ես տեսնում ու զգում եի, որ Աստված իմ սենյակի մեջ ա եկել։ Իմ կվարծիրայում 5-րդ հարգում այդ սենյակը լցվել էր Աստծո ներկայությունով։ Եվ ես ասում եմ, երիտասարդ էի, շատ մեղքեր չէի հասցրել գործել, շատ համեստ երիտասարդ էի, բայց այնպես էր ահը բռնել ինձ։ Ես լացում ու լացում եմ, ասում եմ, Տեր Աստված, ես ինչ մեղավոր եմ, ներիր ինձ։ Աստված ասում է, ինքան հրաշալի, ինքան կենթանի, նա այդ սենյակ էր եկել։ Ես տեսնում ու զգում եի նրան, եւ հետարքիրը գիտեք որն էր։ Հետարքիրը հենց սա էր, ամբողջ հետարքիրը հենց սա էր, որ Աստված իրեն փնտրողին գտնվեց։ Ովքեր են, որ կկանչեն Աստծոյնը իրականում, սրտանց, Աստված կհայտնվի նրան։ Սիրելիս, ես ուզում եմ հակադարձեմ քեզ, ինչ որ մեկ իմա ասեց, ես շատ եմ աղոթե ու չեմ հանդիպե, ես հակադարձում եմ քեզ։ Քո ամեն կասկածները, քո խորհուրդները, քո վախերը, մտքերը, դրանք են քեզ խանգարել հանդիպել Աստծո հետ։ Եթե դու այսօր քո ամբողջ սիրտը բացես եւ ուզես Տիրոջ հետ իրական հանդիպում, ես ասում եմ վստահաբար, Աստված քեզ կհայտնվի։ Աստված անաչառ Աստված է, նա հավասար է սիրում բոլորին, երբ որ ինձ հայտնվեց, քեզ պիտի հայտնվի Հիսուսի անունով, եկեք ասենք ամեն։ Եթե դու կանչես նրան, դու կգտնես ու կհանդիպես նրան։ Եսայա մարգարեի մասին պիտի խոսեմ մի փոքր սիրելներս։ Եսայա մարգարեության միջև 6-րդ գլուխը, իհարկե գոյությունի 5 գլուխ, հա, 1-ից միջև 5 գլուխները։ Եսայա մարգարեն ամենածավալուն մարգարեությունն է 5 կտակարանում։ Եվ մենք սովոր ենք դրան աստվածաբանորեն ասել 5 կտակարանի ավետարանը, որտեղ խոսում է Քրիստոսի գալեսիան, խաչելության, հարության, հազարամյակի ամեն ինչի մասին խոսում է։ Եվ այդ արքիրա, որ Եսայա մարգարեն, միջև 6-րդ գլուխը, որ կհանդիպեր Տիրոջը, գիտեք ինչ ասում, «Վայ Իսրայելին, վայ Իսրայելին ու վայ Իսրայելին»։ Գիտեք, նաև քանի անգամ գրել եմ ինձ մոտ։ Ուրեմն միջև 5 գլուխ Եսայա մարգարություն բացեք ու հետո կկարդաք։ Այնտեղ, ուրեմն 5 գլխի մեջ 6 անգամ ասում է, «Վայ Իսրայելի»։ Վայ Իսրայելի գողերին, ավազակներին, վայ Իսրայելի անարակներին, վայ Իսրայելի կեղծ ու գումարով վաճառված դատավորներին, բոլորին վայ։ Բայց 6-րդ գլխում, երբ որ Եսայան այդ այսպես ասենք, այդ հարգարժան մարգարեն, այդ պատկառելի մարդը, որը Աստծո հզոր մարգարեն էր, նրա խոսքը կարծես Աստծո խոսքն էր, հնչում երկրի վրա։ Այս մարգարեն, որ բոլորին վայ էր ասում, «Վայ քեզ, վայ քեզ, վայ քեզ»։ Գիտեք, ես չեմ ասում սխալ էր ասում, նա ճիշտ էր ասում, որտեղ Իսրայելը մեղք էր գործում, առաջինից միջև 7-րդ համարը։ Եվ ասում է, այս թագավորի, Ոզիա թագավորի մեռած տարին տեսա Տիրոջը, բարձր վերացած աթոռի վրա նստած, նրա քղանցքը լսրել էր ամբողջ տաճարը, սերոբեները կանգնել էին նրա առաջը։ Եվ ասում է, նրա ամեն մեկը 6 թև ուներ, երկուսով ծածկում են իրենց երեսը, երկուսով թրջում են ու այսպես շարունակ, եւ տեսեք։ Եվ ասում է, մեկը կանչում էր մյուսին եւ ասում, «Սուրբ, սուրբ, սուրբ է Զորաստերը, բոլոր երկիրը լիքն է նրա փառքովը»։ Եվ ասում է, «Դրանդիկը, հիմերը, երերացին աղակի ձայնից է, եւ տունը, Աստծո տունը կամ այդ տունը ծուխով լեցվեցավ»։ Եվ ինչ ասում Եսայի մարգարեն, հիմա լսում եք ինձ, ինձ լսում եք սիրելներս, տեսեք Եսայի մարգարեն այսպեսի խոսքեր ասում, ասում է, «Վայ ինձ, որտեվ կորած եմ, որտեվ ես պիղծ շրթունքով մարդ եմ, ես պիղծ շրթունքով ժողովրդի մեջ եմ բնակվում, ու իմ աչքերը տեսան Զորաստ Տիրոջ երեսը»։ Ամեն։ Տեսեք, Եսայա մարգարեն միջև 6-րդ գլուխը 5 գլխի մեջ ասում է, «Վայ Իսրայելի մեղավորներին, վայ Իսրայելի դատավորներին, որ դատը կեղծում են, եւ վայ հարբեցողներին»։ Բայց երբ որ 6-րդ գլխի մեջ նա հանդիպում է կենթանի կերպով Աստծուն, գիտեք, էլ վայը Իսրայելինը չի, վայը իրենն է։ Նա ասում է, «Վայ ինձ, որտեվ ես տեսա Տիրոջը, նրա սրբությունը, նրա մաքրությունը, եւ ես մեղավոր մարդ եմ ու պիղծ շրթունքով ժողովրդի մեջ եմ բնակվում»։ Համ պիղծ շրթունք ունեմ, մարգարե մարդ ես, ամոչի դու պիղծ շրթունք ունես, բայց այս մարդը Տիրոջ ներկայության մեջ բացվեց։ Գիտեք, մենք հովիվներս Տիրոջ ներկայության մեջ հալվում ենք, մենք ծառայողներս Տիրոջ ներկայության մեջ հալվում ենք, որտեղ այնտեղ պաշտոնները բացարձակ այլևս արժեք չունեն, այնտեղ մի արժեքավոր ընթաց կա, դա հենց ինքը Աստված է, եկեք ասենք ամեն։
Դու անեյանում ես, դու խոնարհվում ես, եւ դու չես կարող ոչինչ խոսել, դու վայլում ես ուղակի նրա ներկայությունը, հիմա ուշադիր եղեք սիրելիներս, Եսայա մարգարեն, միչև տիրոջ հետ այս կենթանի հանդիպումը նա նորից մարգարեր, բայց պարագայ լինում, որ մենք մեզ շատ սուրբ ենք տեսնում եւ բոլորին մեղավոր, բայց երբ որ մարդը, մարգարեն, հովիվը, եպիսկոպոսը, ամեն առաքյալը, ամեն, չգիտեմ, ով իրեն ինչ կկոչի, Տեր օրհնի իրենց, երբ որ հանդիպումը լինում տիրոջ հետ, մարդը իր իրական կերպարը ճանաչում է. Եսայա մարգարեն զորավոր մարգարեր, Եսայա մարգարեն զորավոր խոսքեր ուներ, ծառայություններ ուներ, բայց երբ որ նա հանդիպեց տիրոջը, ասեց, ես պիղծ շրթունքով մարդ եմ, դու պիղծ բաներ խոսել ես, Եսայա, այո, կարեն դու սխալ խոսքեր խոսում ես, այո, կարեն դու ավելնորդություններ թույլ տալիս ես, այո, ես մի սուայլուն եմ, ես նույնպես սխալական եմ, բայց երբ որ տիրոջ հետ հանդիպումը լինում է, դա պահում է բալանսը, սիրելիներս, երբ որ մարդը հպարտանում է, դա նրանից է, որ ինքը վաղուց չի հանդիպել տիրոջը, երբ որ մարդը հանդիպում է տիրոջը, խոնարհվում է, եկեք ասենք ամեն, երբ որ մարդը տիրոջ հետ էլ կապ չունի, ինք այլևս կապ ունի ամբողջ նորամուծությունների հետ, ամբողջ նոր քարոշությունների հետ, մոդայի քարոզների հետ, ժամանակակից քարոզների հետ, սիրելիս, Աստծո հետ հանդիպում ունեցողը ամեն օր թարմ կերակուր է ստանում, թե իր համար, թե Աստծո ժողովրդի համար, եկեք ասենք ամեն, Աստծո հետ հանդիպում ունեցողն է, որ միշտ առնում է մարգարեական խոսքերը, հայտնություններն ու տեսիլքները, ինչ կա դժվար է ստեղ ընդունելու, շատ մարդիկ այսօրում այնքան դժվար են լսում սա հանդիպում տիրոջ հետ, ասում են դե մի տեսակ սեն շատ վեհ մի բան է, շատ սուրբ մի բան, ախր մենք այնքան էլ սուրբ չենք, այնքան էլ մաքուր չենք, սիրելիներ, Աստված հանդիպում է բոլոր մեղավորներին, հալելույա, Աստված հանդիպում է բոլոր իրեն փափագողներին ու խնդրողներին, Եսայա մարգարե, դու զորավոր մարգարե, երբ որ տիրոջը չէր հանդիպել ու չէր տեսել, դու ասում էր վայ բոլորին, բայց երբ որ Եսայան հանդիպեց տիրոջը, գիտեք վայը ում եղավ, վայը իր անձին եղավ, վայ ինձ, որտեղ ես պիղծ շրթունքով մարդ ու պիղծ շրթունքով ժողովրդի մեջ եմ բնակվում, Եսայա ինչից որոշվեց, որ դու մեղավոր ես, դու ոնց եղավ խոստովանեցիր, որ դու ունես մեղքեր, դու նույնպես ունես սխալներ, խոստովանությունը եղավ, երբ որ նա հանդիպեց տիրոջը, դու երբ որ հանդիպես տիրոջը, քո կյանքը նույնը չի մնա, դու երբ որ հանդիպես տիրոջը, քո կյանքը կփոխվի, գիտեք շատ մարդիկ ինձ նայում են եւ ասում են հովիվներ մեղավոր, որ ես եկեղեցի չգնացի, այն եղբայրներ մեղավոր, հովի, չգիտեմ, այսպես բարեկամներ մեղավոր, փեսեներ մեղավոր, աղջիկներ մեղավոր, տղեներ մեղավոր, սիրելի քույրս, եղբայրս, հնարավոր է, չեմ վիճում, մեղավոր են, բոլորս ենք մեղավոր, բայց ես ուզում եմ ասեմ քեզ, եթե դու տիրոջ հետ ամեն օր հանդիպող մարդ ես, դու կներես ու կսիրես, եթե անգամ քո հետ անարդարացի վարվեն, դու կթողես տիրոջը, որ քեզ համար լինի պաշտպան եւ վահան, եկեք ասենք ամեն, տիրոջ հետ հանդիպած մարդը չի ապրում վախերով, էմոցիաներով, զգացողություններով ու զգացմունքներով, տիրոջ հետ հանդիպումը ապրում է Աստծո հետ ամեն հանդիպման ընթացքում առած կերակուրով, խոսքով ու զորությունով, հալելույա, ես ուզում եմ քաջալերեմ քեզ փափագիր հանդիպել տիրոջը, ախր ոնց հանդիպեմ, ուղակի աղոթի, ծնկի եւ ասա Տեր, միչեւ ինձ հետ չխոսես, չհանդիպես, դուրս չեմ գա աղոթքից, վախենում ես այդպես անես, վախենում ես, կասկածներ ունես, որ Տերը քեզ հետ չի հանդիպի, ուզում եմ հակադարձեմ բոլոր կասկածներին ու անհավատություններին, Տերը քեզնից շատ է ուզում քեզ հետ հանդիպի, գիտեք որոշներ ասում են այնքան հասանելի ես խոսում, ինձ ես խոսում ոնց որ կողքի սենյակում ա, սիրելիս ավելին ասեմ, Տերը կողքի սենյակում չի, Տերը հենց քո սենյակում ա, Հիսուսի անունով, Տերը քո սրտի ու քո ամբողջ իսկապես հոգու ներաշխարի մեջ ա, եթե նրան կանչես, նա կխոսի քեզ հետ, Տեր ուզում ա հանդիպես նրա հետ, որտեղ տիրոջ հետ հանդիպումն ա, որ փոխում ա մեր կյանքերը, ես ասում եմ ձեզ, ծնվել եմ քրիստոնյական ընտանիքում, հոգևոր մարդիկ միջև այսօր փառքը տիրոջ իմ ծնողների համար, իսկապես նրանք ծառայում են ու վասում են, ավագ հովիվը մեր նոդար եղբայր ես իրա տղան եմ, եւ իսկապես հպարտ եմ, որ նման հայր ունեմ, փառք Աստծո, ամբողջ կյանքում նվիրվել ու ծառայել է տիրոջը, ամբողջ կյանքն ա դրել ավետարանի համար, ուրախ եմ ու հպարտ եմ սրա համար, բայց նրանք չեն, որ ինձ բերեցին հավատքի, նրանց կյանքը, նրանց նպաստը, նրանց աղոթքը, նրանց ներդրումն էր, որ ինձ հասցրեց միջև այստեղ փառքը տիրոջը, բայց ես ասում եմ ձեզ, հոգևոր կյանքը անհատական հանդիպումն ա Աստծո հետ, նրանք ովքեր եկեղեցու ընթացքի մեջ ինտեգրվել են, նրանք ովքեր ուղակի մասնակցող են, ովքեր ուղակի այսպես գալիս են, որտեղ հաճելի միջավայր ա, եթե այդ մարդիկ հանդիպում չունեն, կամ թույլ տվեք այսպես ձևակերպեմ, ովքեր են, որ հանդիպում չունեն Աստծո հետ, նրանք, ովքեր գնում են առանց տեսություն ասելու, ովքեր թողում են տիրոջը տիրոջ եկեղեցին առանց իսկապես տիրոջ հանդեպ ունենալու Աստծո վախը,
Եվ գիտեք ինչ ասում, ինչ ասում Հովանես ասում, նրանք մեզանից գնացին, որտեղ մեզանից չէին։ Եթե մեզանից լինեին, մեր մեջ կլինեն ու մեզ հետ կլինեն, հալելույա։ Տիրոջ հետ հանդիպած մարդը կունենա թերություններ, անգամ գայթակղություններ, սխալներ, կտեսնի շատ բաներ, մտքեր խորհուրդներ, բայց նորեն կվերադառնա դեպի Հիսուսը։ Ես ասում եմ ձեզ, ծնվել եմ հոգևոր ընտանիքում, հրաշալի ծնողներ ունեմ, փառք տիրոջ, հրաշալի քույրեր, եղբայրներ, որոնք վազում են ավետարանի համար, տիրոջ համար, բայց ես ասում եմ ձեզ, միչև որ տիրոջ հետ ես չհանդիպեցի անձնապես, ես իմ կյանքը չհամաձայնեցի տամ Հիսուսին։ Եվ ասում եմ ձեզ, ես քանի որ անկեղծ մարդ եմ, միշտ սիրում եմ անկեղծությունը, ես կարող եի շատ լավ տերմիններ ասել, որտեղ ծնվել եմ ականջներից հնչել են յեհուգեվոր երկերը, ծնվել եմ ականջներից հնչել են քարոշչությունները, ես կարող եի շատ ու գիտեք, ես հավատացել եմ, միշտ ասում, դժողքին, դրախտի գոյությանը միշտ եմ հավատացել ու վախեցել եմ Աստծուց, բայց ես իմ կյանքը չէի տալ Հիսուսին, գիտեք ինչու, ես ինֆորմացված էի, ես տեղեկացված էի հոգևոր դաշտից ու կյանքից, բայց Աստծո հետ կապ ու ծանոթություն չունեի, ու սա իմ մեջ միշտ բերում էր վախեր, արդյոք ես կկարողանամ հավատացյալ լինեմ, արդյոք ես կկարողանամ հոգևոր դառնամ ու մնամ ու պահեմ, հիմա ինձ նայող մարդիկ կան, հենց հիմա Մարգարյանում եմ, մի քանի տասնյակ մարդիկ, որոնք այս եթերից հետո դու կլսես սա, այս եթերից հետո էլ ես դու լսելու, հիմա էլ որոշներ լսում են, որ ասում են, որ արդյոք եթե մենք այսօր հոգևոր դառնանք, կկարողանանք պահել մեր հոգևոր վիճակը, եթե մեզ վիրավորեն, եթե ես բանը, արդյոք ես կկարողանամ ծխելը թողեմ, այս աշխատանքի տեղում սխալ գումար աշխատելու ձևը թողեմ, սիրելիս, սատանան խաբելում է քեզ և ինձ խաբեց 17 տարի սիրելներ, ինձ խաբեց, որ ես չեմ կարա հավատացյալ լինեմ, որ ես կընկնեմ, որ ես մի օր բաց կթողնեմ, ավելի մեծ ծիծաղի առարկա կդառնամ, ուզում եմ հակադարձեմ քեզ, Հիսուսը քեզ սիրում է, ու դու չես, որ պիտի դառնաս, դու ուղակի հանձնվում ես նրան, ու նա քո մեջ կերթում է հոգևոր մարդը, հալելույա։ Երբ որ մարդը հանդիպում է տիրոջը 180 աստիճան տակ փոխվում է իր կյանքը, երբ որ մարդը չի հանդիպում տիրոջը, սովորում է, կներեք, լուրջ բաներ եմ ասում, սովորում է դառնա հավատացյալ, դա ժամանակավոր է, երբ որ մարդը սովորել է դառնալ հավատացյալ, գիտեք ինչ նշանակում սովորել, նշանակում է եկա նստա եկեղեցի, ահա լսեցի, երգում են Հիսուսն է կյանքը ու ճանապարհը, ահա ես էլ երգեցի, ես են ասում, ես էլ ասեցի, մեկ էլ մի հատ հարց դնում ես, ես մարդը տիրոջը թողեց ու հեռացավ, ինչու, որտև տիրոջը հետ հանդիպում չունեցավ, սիրելի ավակներ, ծառայողներ, ոչ թե փափագեք, մարդիկ, որոնք գալիս են տիրոջ տունը ձեզ հետ կապվեն, այլ փափագեք, նրանք կապվեն ու ճանաչեն Հիսուսին, հալելույա։ Ովքեր Հիսուսին ճանաչում են, նրանք ոտքով ամքան պատրաստ են աշխարհի ծայրը գնալ Քրիստոս վկայելու համար, որտեղ նրանց հետ ամեն օր Աստված քայլում է, և իրենք գիտեն, որ Աստված իրենց հետ է։ Եսայան, երբ որ հանդիպեց տիրոջը, իր վիճակը բացվեց, իր հոգևոր վիճակը, հոգեվիճակը մերկացավ, ամբողջովին թափանցիկ դարձավ։ Երբ որ մարդը չի հանդիպում տիրոջը, միշտ խնդիրներ ունի իր գովքը երկելու և մարդկանց փնովելու։ Բայց Աստծո հետ հանդիպած մարդը քիթ բերնի ինգնում է Մովսեսի նման և ասում է, Տեր Աստված, եթե այս քարասիրտ Իսրայելին պիտի ջնջես քո փրկության գրքից, ինչ ջնջի իր առաջինը։ Աստծո հետ հանդիպումը քեզ դարձնում է ավելի կամեցող, ավելի սիրող, ավելի զիջող, ավելի իսկապես սրտացավ, Աստծո հետ հանդիպումը փոխում է ամեն բան սիրելիս։ Եսայա մարգարեն, վայ իրեն ասեց, երբ որ հանդիպեց, մենք երբ ենք ընդունում, որ մենք մեղավոր ենք, երբ ենք ընդունում, որ մենք ապաշխարության կարիք ունենք, այն ժամանակ, երբ որ մենք նրա հետ հանդիպում ենք, նրա կենթանի ներկայությունն է, որ մեզ բերում է իրական ապաշխարության։ Եթե դու Աստծո հետ հանդիպում չունես, փափագիր, այսօր օրն է, ես այսօր ասում եմ քեզ, բաներ իսկապես կզգաս, որ երբևէ չես զգացել, դու կզգաս տիրոջ ներկայությունը, դու կվայլես նրա ներկայությունը, դու տեսիլ պիտի տեսնես այսօր, դու պիտի տեսիլ տեսնես ու վայլես Հիսուսի փառավոր ներկայությունը, եկեք ասենք ամեն։ Եվ գիտեք ինչն է ամենակարևորը, Եսայան աչքերով դեմ առ դեմ տեսնում է Աստծուն։ Եվ գիտեք այս փառավոր իսկապես տիրոջը տեսնելու ժամանակ, Եսայան ոչ թե պատարակներ արեց, զոհեր արեց, գիտեք ասեց, մեղավոր մարդ եմ ես։ Երբ որ մարդը նրա սրբության հետ առնչվում է, անհնար է իր մեջ չգա խոստովանությունը։ Սիրելիս, հավատացյալ ոչ թե սովորում են, այլ հավատացյալ վերստին ծնվում են և դառնում են, հալելույա։ Երբ որ մարդը ուզում է մեկին սովորեցնի դառնա հավատացյալ, սա գիտեք ինչա, պարապ զբաղմունք է, սա պարապ զբաղմունք է, մի արա դա, երբեք մի արա։ Եթե դու անգամ ավակ ես, եթե դու անգամ քույր, եղբայր ես, կողակից ես, ուզում ես քո կողակցին դարձնես հավատացյալ կամ արդեն հաջողել ես, այդ մարդը գալիս է տարիներով եկեղեցի ու նույնա,
Այդ մարդը տարիներով գալիս է եկեղեցու, պատրաստ անգամ չգալու, գալու իր համար միևնույնն է, ասում եմ քեզ, այդ մարդը չի հանդիպե Հիսուսին։ Այդ մարդուն որոշներս մեր նման մարդիկս միգուցե ինձ ներառում են, որ ոչ մեկին չվիրավորեմ։ Սովորեցրել ենք դառնալ հավատացյալ, բայց հավատացյալ չեն սովորում սիրելիս։ Երբ որ մարդը հանդիպում է Հիսուսին, նրա կյանքը փոխվում է։ Սողոսի օրինակը պիտի բերեմ։ Սողոսը, այսինքն սավուղը, որը այն Պողոս առաքյալն էր ապագայում, որ պիտի լիներ, սողոսը հալածում էր Քրիստոսի եկեղեցին։ Ովքեր որ գային ասեն, գիտես, Հիսուսն ազովրեցին հենց Քրիստոսն է, Մեսիան է, նա չէր ընդունի, նա չէր հավատա սիրելիս։ Բայց երբ որ նա Դամասկոսի ճանապարհին, լսեք ուշադիր, Գործ կառաքելոց 9-րդ գլուխ 3-րդ համարից միջև 9 համարը, այս 6 համարի մեջ ամեն ապաշխարությունը Պողոսին ներառված է։ Երբ որ այս Սողոսը գնում էր քրիստոնյաներին հալածելու, բանտերը լեցնելու, մեկ հանդիպումը Հիսուսի հետ փոխեց նրա կյանքը։ Մեկ հանդիպումը Հիսուսի հետ փոխեց նրա ամբողջ կյանքի ճանապարհները։ Սիրելիս, ես ասում եմ քեզ, դու աղոթի ու փափագի, ծոմ պահի, որ քո կողակիցը հանդիպի Հիսուսին, այլևս նրան եկեղեցու տուն կներես չես կարա տանես։ Այլևս նրան տիրոջից կտրել ոչ մեկ չի կարող, ոչ իրա ղեկավարը, ոչ իրա չգիտեմ քավորը, ոչ իրա սանիկը, ոչ իրա ազդեցիկ եղբայրը, ոչ որևէցե մեկը, ոչ մեկ։ Երբ որ մարդը հանդիպում է տիրոջ հետ, այլևս նրան կարող են կյանքից իսկապես զրկել, անգամ կոմունիստական ժամանակներ, ինչպես նաև հին ժամանակները մարդկանց մահապատիժ անել, գլխատել, բայց այդ մարդիկ էլ չեն ուրանում տիրոջը։ Ինչու? Որտեվ երբ որ նրան տեսնում են, երբ որ նրան վայլում են, երբ որ նրա հետ հանդիպում ունեն, այս է իրական հոգևոր վիճակն, ով հավատում է թող ասի ամեն։ Մենք հոգնել ենք հավատացյալ խաղալուց։ Սիրելի եկեղեցիներ, սիրելի քույրեր եղբայրներ, սիրելի իսկապես հարազատներ ջան, Տեր օրհնի քեզ, եկեք չխաղանք հավատացյալ, եկեք չքննադատենք մարդկանց, չփնովենք։ Երբ որ մարդը շատ ասում, ես ամենալավն եմ, իմացեք, որ նա չի ճանաչում Հիսուսին, որովհետև Հիսուսի ներկայությունն ու ճանաչողությունը մեր մեջ հպարտություն ու գոռոզություն չի ծնում, այլ խոնարհություն, եկեք ասենք ամեն։ Երբ որ մարդը ասում է, ես միշտ մեղավոր եմ, եւ Հիսուսը երևին շիներ, այդ մարդը չի ճանաչում Տիրոջը, որովհետև այդ մարդը եթե ճանաչում է Տիրոջ ինքը կիմանա, որ այն ժամանակ, երբ որ սրտանց խնդրումը Աստված այլևս չի հիշում իր մեղքերը, եկեք ասենք ամեն։ Ուզում եմ քեզ քաջալերեմ, այլևս հավատացյալ խաղալու ժամանակ չկա, Հիսուսը շուտով գալիս է։ Հիսուսը շուտով գալիս է, ով կասի ամեն։ Հիսուսը վերադառնում է, կարիք ունես նրան ճանաչելու, որտեղ երբ որ նա վերադարձավ, նա առաջին շեշտը դնելու է քո եւ իրեն ծանոթության ու ճանաչողության մեջ։ Աստված ճանաչողությունն է, որ մեր անունները գրված կպահի կենաց գրքի մեջ, հալելույա։ Աստված ճանաչողությունն է, որ մեզ միշտ մեղքից հեռու կպահի, որտեղ եթե մենք ուղակի սովորել ենք Աստվածաշնչի էջերը, սովորել ենք որոշ բաներ էստեղից կարդալ, այնտեղից կարդալ, ասում եմ ձեզ, եթե մի փոքր հալածանք, մի փոքր տկարություն, մի փոքր կորոնավիրուսի խառնաշփոթ, մարդիկը վախենան ու կթողեն տիրոջը։ Բայց ովքեր որ տիրոջը ճանաչում են, նրանք աշխարհի ծայրը կգնան, բայց տիրոջը չեն թողի։ Ուզում եմ քեզ քաջալերեմ, այսօր հանդիպում ունեցի Հիսուսի հետ, դա կփոխի քո ամբողջ կյանքը։ Հիմա դու նայում ես իմ աչքերին ու ասում ես, հեշտ ես ասում, ես այնքան հեշտ եմ ասում, որտեղ այնքան հեշտ է հանդիպել տիրոջը, ուղղակի անկեղծ սիրտ է պետք։ Երբ որ Սողոսը հալածում էր, նա անգամ չէր էլ փնտրում, նա անգամ չէր էլ խնդրում Հիսուսի ներկայություն, նա չէր հավատում Հիսուսին, որ նա Աստծո որդի է, նա մերժում էր քրիստոնեությունը, նա մերժում էր քրիստոնեությունը, ինչպես ձեզանից շատերը ունեն հարազատներ, որոնք մերժում են քրիստոնեությունը, ձեզանից շատերը կասեն, իմ կողակիցը մերժում է Քրիստոսին, հենա նա ինձ նստածած չի էլ ուզում լսի։ Ուզում եմ քեզ ասեմ, եթե Սողոսը դարձավ Պողոս առաքյալ, քո ամուսնու, կնոջ, եղբոր, քրոջ, ծնողի ու զավակի համար հույս կա, եկեք ուժեղ գոռանք, ալելույա, բոլորի համար հույս կա, սիրելիս։ Սողոսը դարձավ Պողոս առաքյալ, ինչի շնորհիվ, նրա շնորհիվ, որ նա նախանձավոր էր։ Միգուցե քո հարազատը դեռ հոգևոր չի, տիրոջը չի ընդունե, բայց նա նախանձավոր է ճշմարտություն իմանալ, ասում եմ քեզ, Աստված կգտնի նախանձավոր մարդկանց, Աստված կգտնի։ Սողոսը գնում էր Դամասկոս ձերբակալելու իմ նման, քո նման քրիստոնյաներին, եւ Հիսուսը հանդիպեց նրան, նա քիթ բերնին կավ այդ անապատի ավազների մեջ եւ ասեց, ով ես դու, Տեր։ Եվ Հիսուսն ասեց, ես Հիսուսն եմ, որին դու հալածում ես, որ դու իմ եկեղեցում ես կպնում, դու ինձ ես կպնում, Գործ կառաքելոց 9-րդ գլուխը, սիրելներս, ինչ որ մեկը թող գրի։ Եվ Սողոսն ասեց, ով ես դու, Հիսուսը ճանաչեց, հաջորդ խոսքը, ինչ ես ուզում, որ ես քեզ համար անեմ։ Աստծուն ճանաչողները պարապ նստողները չեն,
Աստուն ճանաչողները ամեն օր հարց են տալի. Ինչ ես ուզում, որ քեզ համար անեմ։ Ես զգում եմ, որ ես խոսքը կպնում ազես։ Ես զգում եմ, որ ես խոսքը ինչ-որ բան արդեն սկսել է անել ձեր սրտերի մեջ։ Եկեք ասենք ամեն։ Աստծո այդ հանդիպումը քեզ այլևս նույն մարդը չի թողնի։ Դու առաջ կգնաս ու հետ չես նահանջի։ Դու կգրոհես ու չես գրոհվի հակառակորդի մտքերից, ամեն տարատեսակ խորհուրդներից Հիսուսի անունով։ Հիմա կապում եմ ամեն խանգարող միտքը, ամեն տանջող միտքը, Տիրոջ զորությունը թող գա, քամիպես անցնի քո մտքից ու ազատագրի Հիսուսի անունով։ Ալելույա։ Ես ուղակի տեսա, որ մեկ մարդու մտքից ուղակի այսպես տանջան կար եւ Սուրբ Հոգին մի գեղեցիկ օրտնյալ իսկապես մի թույլ տվեք, այսպես ասեմ, դա կրակի մի ծուխ էր, որ եկավ ու այսպես անցավ, եւ Տիրոջ զորության կրակը, որ ցրեց ամեն մտքերը, եկեք իսկապես ասենք ամեն, թող Տեր այցելի, թող Սուրբ Հոգին այցելի այսօր։ Եվ տեսեք ինչն է այստեղ ամենից կարևորը, Սողոսը ճանաչեց ու հաջորդ հարցը սա էր. Ինչ ես ուզում, որ քեզ համար անեմ։ Եվ Հիսուսը նրան ուղարկեց եկեղեցի եւ ասեց. Գնա ու քեզ կասեն ինչ պետք է անես։ Սելիս հոգևոր մարդով ճանաչում է Հիսուսին, այլևս այս ֆիզիկական աչքերի կարիքը չի որ ունի, այլ հոգու սրտի աչքերը բացվում են։ Հետևաբար Սողոսի ֆիզիկական աչքերը կուրացան, հոգևոր աչքերը բացվեցին։ Նա 3 օր կույր մնաց։ Նա 3 օր կուրության մեջ էր։ Աշխարհի, արեգակի, լույսի կարիքը կարծես չկար, իր հոգին էր լուսավորվել։ Հոգևոր մարդը նա հոգևորա ներսից, սրտով ու հոգով, եկեք ասենք ամեն։ Հոգևոր մարդը կներեք հազար ներեգություն։ Ես երբեք դեմ չեմ քարոզում գլխաշորին։ Ես միշտ ասում եմ, դա քո հավատքի ընթացն է, դու ինչպես որոշես, այդպես արա։ Ես երբեք դեմ չեմ հանդերցանքին, բայց ես ասում եմ քեզ, հանդերցանքը չի, որ պիտի որոշի դու հոգևոր ես թե չէ։ Առաջին հերթին քո հոգին ու սիրտը, երբ որ ներսդ ամենը մաքուր է եւ պարկեշտ է, դուրսը մաքուր կլինի ու պարկեշտ կլինի Հիսուսի անունով։ Բայց երաշխիք չկա, երաշխիք չկա։ Եթե դուրսդ պարկեշտ է, ներսդ պարկեշտ է, բայց երաշխիք կա, լսեք ուշադիր, գրեք, երաշխիք կա, եթե ներսդ պարկեշտ ու մաքուր է, դուրսդ միշտ պարկեշտ ու մաքուր է։ Ուզում եմ քեզ քաջալերեմ, սիրելի քույրս, եղբայրս, շեշտը ոչ թե դիր առաջին հերթին, սխալ մի հասկացեք, ես սիրում եմ պարկեշտությունը, ես գնահատում եմ դա, բայց շեշտը չեմ դնում հանդերցանքի, հակուկապի, սանրվածքի, իմ տեսակի ակնոցս մեծ է, փոքր է, սիրելիս։ Ես չեմ նսեմացնում ու փոքրացնում Սուրբ Հոգու ներկայությունը։ Աստված չի եկել առաջինը մեր հանդերցանքի հարցը լուծելու, Աստված եկել է մեր հոգու, սրտի, մտքի հարցը լուծելու։ Ավելի լուրջ հարցեր կան, ավելի լուրջ հարցեր կան, սիրելիներ։ Այս օրերին ես հարյուրավոր նամակ եմ ստանում, որ մարդիկ նևրոզի, վախերի մեջ են։ Դու կարծում ես այդքան հեշտ է այդ ամենը լսել ու տանել քո մեջ ու աղոթել։ Ես չեմ բողոքում, ոչ էլ ծանրացնում եմ, ոչ էլ գնահատում, ավելի գերագնահատում եմ, ոչ։ Բայց ես ասում եմ քեզ, ավելի լուրջ հարցեր կան, այսքան ընդունիր ու բավարարա։ Ավել չեմ ասի։ Ավելի լուրջ հարցեր կան, որ ինչ որ մեկը գրում է, որ երեխաս այսպիսի խնդիրի մեջ է, որ կողակիցս այս փորձանքի մեջ է, որ մաման եզրին է, որ այսպիսի ապարատներին միացված է, սիրելիս, սիրելիս, Աստծո ճանաչողությունը ամեն ինչ պիտի իսկապես բերի իր ընթացքի եւ սրբության եւ պարկեշտության մեջ։ Մի գնա դրանց ետևից առաջին հերթին, լուծիր քո սրտի ու հոգու հարցը, եւ եթե դու Աստծուն ճանաչող մարդ ես, դու միայն քո հոգսերի համար չես ապրում, դու նաեւ ապրում ես քո նման շատ մարդկանց, քույր եղբայրների եւ ոչ քույր եղբայրների հոգսերի համար, եկեք ասենք ամեն։ Սիրելի քույր եղբայրներ, Աստծո հետ հանդիպած մարդը, Աստծո սրտի ցավն ընդունում իր մեջ։ Եսայա մարգարեն, քանի որ հանդիպում չուներ այն ժամանակ Տիրոջ հետ, այդպես նա վայր ասում բոլորին եւ նա սխալ չեր ասում։ Բայց երբ որ նա հանդիպեց, միգուցե դու եկեղեցու երկեցի խմբի երկող ես, եկեղեցում աղոթքա խմբի առաջնորդ ես, ավակ ես, լիդեր ես, ես ուզում եմ ասեմ քեզ, ես ու դու, ես եւ դու կարիք ունենք ամեն օր հանդիպելու Հիսուսին։ Եվ սա մեզ նույնը չի թողի, սա մեզ նույնը չի թողի, մեզ Աստված կփոխի, ավելի իսկապես լավը կդարձնի, ավելի զորավոր, ավելի հոգով լեցված, ամեն օր փափագ ունես, գիտեք, ամեն ինչ սկսվում է փափագից։ Եթե ես փափակ չունեմ Տիրոջ հետ հանդիպելու, ինձ հարմար է ձեռ տալ իմ հոգևոր կյանքը, ինչու եմ բողոքում, որ սառնություն կա, ինչու եմ բողոքում, որ տկարություն կա։ Շատերն ասում են, իմ ընտանիքը չի ապաշխարում, ես միշտ ասում եմ, Տիրոջ խոսքն ասել է, ապաշխարիր, ընդունիր, կփրկվես դու եւ քո ամբողջ տունը։ Եթե ինչ-որ մեկ ասում է, գիտես ինչ կա, բայց ես ընդունել եմ, բախի չեմ փրկվում, ուշադիր եղի քո հոգևոր վիճակին։ Եթե ամեն ինչ ճիշտ ու լավ է, Տերը խոստում ունի ու քո ընտանիքը կշնորի քեզ Հիսուսի անունով։ Տիրոջ հետ հանդիպում ունեցող մարդը միշտ երկնքի հետ կապ ունի։ Տիրոջ հետ հանդիպում ունեցող մարդը, գիտեք, այս օրերը եկան համաճարակը, կորոնավիրուսը, այս օրերի վախեցնող ցուցանիշներ աշխարհի, այսպես ասեմ, հա, տակնու վրա եղած ընթացքը։
Գիտեք, մեր ականջները չպետք է ամեն օր լինի ինչ ա լինում, ոնց ա լինում։ Դրանք կարևոր են, լուրերը լսեցինք, իմացանք եւ այլը, բայց ես ասում եմ քեզ, ավելի կարևոր ձայն կա, որ պիտի լսենք, դա երկնքի ձայնն է, դա Հիսուսի ձայնն է։ Տիրոջ հետ հանդիպում ունեցող մարդը ասում է՝ Տեր, ինչ ես ասում դու։ Ինչու այսպես, ոնց եղավ այսպես, արդյոք սա քո կանքներ դու ել թույլ տվե, հոգևոր մարդիկ, կապ ունեցող մարդիկ տիրոջ հետ ամեն օր խոսում են եւ առնում են Աստծո պատգամներ Հիսուսի անունով։ Գիտեք, Աստված կարա լրի ու չխոսի։ Չի նշանակում, որ Աստծո հետ կապ ունես, ուրեմն անպայման Տիտերը քեզ ասի ինչ անում, ոնց անում, ոչ, բայց դու կունենաս մխիթարություն, խաղաղություն, անպայման վախերից ազատագրված պիտի լինես ու կլինես, եկեք ասենք ամեն։ Տիրոջ հետ հանդիպող մարդը վախերից ազատագրված թող լինի հիմա Հիսուսի անունով։ Տիրոջ հետ հանդիպում ունեցող մարդը թող Աստծո սրտի տեսիլքը իր սրտի մեջ դնի։ Ինչ ա սա, սա ամեն օր հարստանալը չի, սա ամեն օր մեր բիզնեսը մեծացնելը չի, եթե ունես, ընդլայնվում ա փառքը տիրոջը, բայց եթե դա քո առաջնային ա, իմացի դու գլխավոր թելը բաց ես թողել։ Աստծո հետ կենթանի հանդիպում ունեցող մարդը առաջին հերթին կանի այն, ինչ որ Հիսուսն էր անում երկրի վրա։ Իսկ ինչ էր անում Հիսուսը, ուղղակի կարդավետարանը։ Կարդավ կտեսնես նրա ամեն քայլերն ու փափագը, մարդկանց հոգիներ փրկելը, նրա ամեն իսկապես անհանգստությունը, անհանգստությունը հոգիներ, հոգիներ ու հոգիներ։ Սիրելիներս, Տերը թողորտնի ձեզ այն բոլոր մարդկանց, այն 1550 բջայինները, որ հիմա միացած են այստեղ, հա 300 մոտ 10 պլյուսը ձեր ընկերները, թող Աստված օրհնի ձեզ, ձեր նամակները եթե չի էլ գալի առանձին գրեք, մենք անպայման կպատասխանենք։ Եվ ես ուզում եմ ասեմ քեզ, եթե դու տիրոջ հետ հանդիպում ունեցող մարդ ես, դու կսիրես քո ավակին, դու կսիրես քո հետ, քո ծառայեկից եղբորն ու քրոջը, դու կսիրես այն նոր մարդուն, որ եկեղեցի ա մտնում ու քո նման հակուկ ապված չի, քո նման իրա վրայից անուշ հոտեր չի գալի, բայց դու կսիրես իրան, որովհետև Հիսուսն ա սիրում իրան, եկեք ասենք ամեն։ Ես սիրում եմ ընթացքը, մաքրությունը, բայց ես ասում եմ ձեզ, շատ ու շատ երեխեք, երբեմն մենք տալիս ու ինչ-որ բաներից անցնում ենք, մենք երբեմն բաներ ենք անում ու ասում, որը իսկապես Աստծո կամքը չի։ Հիսուսը ոնց կընդուներ, ոնց ընդունեց այն անառակին, ոնց ընդունեց այն Զաքեոս մաքսապետին, ոնց ընդունեց Մաթեոս մաքսավորին, դարձնելով նրանց առաքյալներ, գործավորներ, քարոզիչներ, սիրելիս, ապրիր այնպես, ինչպես Հիսուս կապրեր երկրի վրա։ Աստծո հետ հանդիպում ունեցող մարդը այս է մտածում, ինչպես այս տվյալ պարագայի մեջ կվարվեր Հիսուսը, ես այդպես եմ ուզում վարվել։ Եսայան բոլորին վայ ասեց, բայց երբ որ Աստծո հետ հանդիպեց, ասեց ինձ ա վայը, ես եմ մեղավոր մարդը։ Երբ որ մարդը Աստծո հետ կապը կտրում ա, ինքը հպարտ ա դառնում։ Երբ որ մարդը Աստծո հետ կապ հաճախակի չի ունենում, ինքը այլևս ծնում ա իր իրական, այսպես ասեմ, հա, չակերտավոր իրական կրոնքը, վարդապետությունը, եւ իր ձևովը այլևս սկսում պաշտել ու իսկապես ծառայել Աստծուն, որը երբեք Աստծո կամքը չի։ Բայց Աստծո հետ հանդիպում ունեցող մարդը ամեն օր ավետարանից առնում է իր թարմը կերակուրը։ Սիրելիներ, Աստծո հետ հանդիպման առաջին բանաձևը՝ կարդացեք Աստվածաշունչը։ Հինադարյան բանը շատերի մոտ համարվում կարդալ Աստվածաշունչը, ցավում եմ, կարդացեք Աստվածաշունչը։ Հանդիպում Աստծո հետ այնքան պարզ է, ես ամեն առավոտ կարամ շատերը կարան քարոզեն Հիսուսի մասին, բայց քչերը կքարոզեն Հիսուսի հետ հավասար ու միևնույն ժամանակ։ Ուշադիր եղեք, ովքեր որ Աստծուն ճանաչում են, նրանք Աստծո հետ են ծառայում, ոչ թե նրանք ուղղակի ծառայում են Աստծուն ու Աստծո համար, նրանք Աստծո հետ են ծառայում։ Գիտեք, շատ տարբեր են սրանք, ծառայել նրա համար ու ծառայել նրա հետ։ Ես նախընտրում եմ իմ կյանքի բոլոր օրերը ծառայեմ Հիսուս Քրիստոսի հետ։ Սուրբ Հոգուն զգամ, զգայուն լինի իմ սիրտը հոգին նրա ներկայությանը, որտեղ շատ բաներ կարամ ասեմ, ամպագորգոր բաներ հրճակեմ, բայց երբ որ նա յա ներկա, բարեր էլ չասեմ, զորություններն ու հրաշները ամեն բան կասեն, հալելույա։ Երբ որ Հիսուսն ա ներկա, ինչ որ բան պիտի փոխվի։ Երբ որ Տիրոջ հետ հանդիպում կա, ինչ որ բան պիտի փոխվի։ Եթե ես տարիներ շարունակ մեղավորներ եմ փնտրե, որ ես լավ հոգևոր չեմ, Տիրոջ հետ հանդիպմանը պիտի ասեմ, ես եմ մեղավորը։ Վայինց, որտեվ ես իմ առիթը, շանսը բաց թողեցի։ Կենտրոնացա այս քույրիկի, այս եղբոր վրա, նեղացա, խրովեցի, գայթակղվեցի, բայց ես թողեցի ամենակարևոր տարիներս, որ կար այդ ծառայի Հիսուս Քրիստոսին։ Սիրելի քույրս, եղբայրս, օրհնում եմ քեզ Հիսուսի անունով, փնտրիր, փափագիր, ցանկացիր, փափագ ունեցիր հանդիպել Հիսուսի հետ։ Հիսուսը կհանդիպի քեզ հետ։ Ուզում ես ուժեղ գոռամ, դու էլ գոռա, Հիսուսը կհանդիպի քեզ հետ։ Ինչ որ մեկ ուժեղ գրել է, ամեն, հալելույա։ Ես ուզում եմ ծառայել նրան, Տերը օրհնի քեզ։ Հիսուսը կենթանի է, նա քար, փայտ ու երկաթ չի, նա կենթանի է, նա ուզում է քեզ հետ հանդիպի։ Ինչքան դու ես ուզում, 10 անգամ ավել նա է ուզում, քիչ ասեցի, 100 անգամ ավել նա է ուզում։ Սավուղ, սավուղ, հանդիպես Տիրոջը,
Ով ես Հիսուսն ես, ինչ ես ուզում քեզ համար անեմ, վեր սավուղը փոխվեց։ Էլ սավուղին կաննեսնել չէ լինի։ Էլ սավուղին ուզեցին քարկոցելու քարկոցեցին, օգուտ չկար, նա հարություն առավ։ Էլ սավուղին նավակոծության մեջ գցեցին։ Մի քանի անգամ, 3 անգամ 40-ից 1 պակաս, հա, ծաղկով ծեցվեցավ։ Գիտեք, դա չիպոտ էր, որ ամբողջ ոսկորները դաղում էր։ Այս մարդուն ինչ արեցին։ Շատերը գրվածա գրվածներում Հովանես Առաքյալին ձթի մեջ մցրեցին կամ ձուտ թափեցին նրա վրա։ Այսպես արեցին գլխի վայր խաչեցին Պետրոսին, բայց այս մարդիկ ոչ մի օր չուրացան Տիրոջը։ Գիտեք ինչու՞։ Որտեղ նրանք հանդիպել էին Տիրոջը ու հանդիպում էին ամեն օր։ Դու չես կարող տկարանալ, թուլանալ այն աստիճան, որ հավատքդ կորցնես, եթե դու այսօր Տիրոջդ հանդիպում ես, որտեղ նրա աչքերի բոցը գալիս է քո կյանքի մեջ։ Նրա հայացքը, գիտեք, շատերը ինձ հարցում են, ասում են 2001 թվին, որ տեսել ես Հիսուսին, կկարողանաս նկարագրես Տերորդի ձեզ սիրելներ ջան։ Ես միայն կկարողանամ նկարագրեմ, որ դա աննկարագրելի է, հալելույա։ Դա նկարագրելիա, նրա ժպիտը աշխարհում ոչ մեկ չունի։ Նրա աչքերը, որը այնքան կարեկցան կա, այնքան սեր կա, այնքան զորություն կա, ոչ մեկ չունի։ Մենք սովոր ենք շատ դերասանների այսպես սիրուն, գեղեցիկ աչքեր, նայվածներ, խորաթափանց այսպես հայացներ, Հիսուսի աչքերը ուղնուցուցի մեջ է թափանցում։ Նրա աչքերը կրակի բոց են, կյանքով լեցված։ Նա ամեն օր փնտրում է մեղավորին, որպեսզի ապրեսնի։ Եթե դու նրա հետ հանդիպիդեք, եթե մարդը հանդիպի բիզնեսմենի հետ, բիզնեսից է շատ լսելու։ Եթե մարդը հանդիպի հողագործի հետ, հողագործությունից է շատ լսելու։ Եթե մարդը հանդիպի անասնապահությամբ զբաղվող մեկի հետ, անասնապահությունից է շատ բան լսելու։ Եթե մեկը հանդիպում է շինարարի հետ, շինարարությունից է շատ բան լսելու։ Եթե մեկը հանդիպում է Հիսուսի հետ, դու մտածիր, ինչի մասին շատ կխոսի։ Հիսուսի հետ հանդիպումը, խոսող իսկապես Հիսուսի հետ հանդիպում ունեցողը խոսում է հոգիների փրկությունից, սրբությունից, մաքրությունից, Տիրոջ գալուստից, Աստվածաշնչի հետ կապ ունենալուց եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ուզում եմ քեզ քաջալերեմ, եթե դու ասում ես ես Աստծու հետ կապ ունեմ, ուրեմն ինչու ես չարախոսում։ Եթե Աստծու հետ ես կապ ունեմ, ուրեմն ինչու ես բամբասում։ Դե գիտես ինչ կա, դու ոնց որ շատ ես ասում, նրանք իմ հետ անարդար վարեցին, Հիսուսի հետ էլ են անարդար վարվել։ Հիսուսին խաչը բարձրացեցին, բացարձակ անարդարացի, բայց արդարացված էր Աստծո երկնքի մոտ, որտեղ նա մեր մեղքերի համար միջնորդեց։ Ով է մեր պաշտպանը? Հիսուսը։ Եթե դու նրա հետ կապ ունես ու հանդիպում ունես, սա քո աշխարհը, քո ներաշխարհը, քո հայացքները ամենը կփոխի, հալելույա։ Ես ուզում եմ քեզ օգնեմ եւ ինձ սիրելի քույրս, եղբայրս, ամենից առաջ փնտրիր հանդիպում Հիսուսի հետ։ Գիտեք, այսպեսի առիթներ ա լինում, որ շատ մարդիկ ասում են, շատ ենք ուզում քեզ հետ հանդիպենք, արեն եղբայր, մի տեսակ դա օրտնություն է ինձ համար, բայց անկեղծ եմ ասում, դրանից ես այնքան ոգևորված չեմ։ Դրանից, գիտեք, շատ հրաշալի է, թե իրար հանդիպենք, ձեռնվեք, ես հավատում եմ, որ այս կորոնավիրուսը վերջանա։ Մենք Հովտաշեն եկեղեցում մի քանի տեղեր եկեղեցաշենքեր ունենք Փարտիրոջը, բայց ավելի հարմար է Հովտաշեն եկեղեցու բակը։ Անպայման այս օնլայն ծառայությունով, եթե ձեր առաջնորդները, հովիները թույլ տան, ովքեր էլ որ նոր են ապաշխարե Փարտիրոջը, հավաքվենք Հովտաշենում, մի հատ լավ քեֆ ուրախություն անենք Փարքասսո։ Մենք խնջույք անենք, միասին սեղանի շուրջ նստենք, զրուցենք, ծանոթանանք, դուք ինձ տեսնեք այսպես իրական, ես ձեզ տեսնեմ ոչ թե միայն օնլայն ծառայությունից, բայց դա երկրորդական է։ Ես նրա ծառան եմ, Կարեն Թադևոսյանը, Վենատուն եկեղեցու հովիվներից մեկը, եւ Հովտաշենի, Վրաստանի շատ գյուղերի հովիվն եմ, եւ նաեւ եկեղեցներ հիմնել եմ Քրիստոսի անունի ու Փառքի համար, բայց սա այնքան էլ կարեւոր չէ։ Եթե դու սա չիմանայիր, էլ ոչինչ չէր պակասի քո կյանքում, բայց կարևորը սա է՝ ճանաչել Հիսուս Քրիստոսին, հանդիպում ունենալ նրա հետ։ Եթե ես նրա հետ հանդիպում ունեմ, սա իմ ամբողջ կյանքը կփոխի։ Եթե դու Կարենի հետ հանդիպես, հնարավոր է քո մտածած Կարենը չլինի ու հիասթափվես։ Ասում եմ քեզ, մարդ-մարդ հարաբերությունը շինություն ու օրդություն է, բայց երբ որ մարդուց ես ակնկալում, դու ոչինչ չես վերցնում։ Հիսուսից ակնկալի ու նա հեռու չի, նա քո տան մեջ է, եկեք ասենք ամեն։ Հիսուսն այստեղ է, մեր հետ, մեր հետ, հենց հիմա, այս ծառայությունը, գիտեք, պտտվում է նրա շուրջը, ես տեսնում եմ դա, առանց Հիսուսի փուջ ու դատարկ ու պարապ այս ամենը, հանդիպիր Աստծո հետ, և սավուղները պողոսներ կդառնան, սողոսները պողոս առաքյալներ կդառնան, Եսայաները, որ բոլորին վայ են ասում, վայը իրենց այլևս կասեն, և այնտեղ հրեշտակը կրակը բերում է, կպնում է նրա շուրթերին ու ասում է, քո անօրինությունները մաքրվեց, խոսիր։ Հաստորեն Եսայան ավելնորդ խոսքեր չէր ասում, համեստություն չէր անում, նա իրոք ուներ խնդիր, նա իրոք ուներ սխալներ, և Տերը ներեց նրան։ Երբ մենք ներում կխնդրենք, երբ որ հանդիպենք Հիսուսի հետ, սա է իրականը, սիրելիս։ Դու մի փափագի, որ քո երեխան անպայման հանդիպի եկեղեցու հովվի հետ,
Գիտեք, դա օրդություն կլինի, բայց դու փափագի, ծոմ պահի, աղոթի, որ քո բալիկը, քո երեխան, քո կողակիցը, քո ծնողը հանդիպում ունենա Հիսուս Քրիստոսի հետ։ Լևոն եղբայրը, որ հիմա լսում է մեզ, իմ շատ լավ ընկերը ու ծառայակից եղբայրը, Տեր օրհնի իրեն։ Լևոն եղբայրը գիշերը մի օր ամբողջ օրը կարդում է Մաթեոս ավետարանը, եւ գիշերը Հերմինեն իր կինը քնած է լինում, նա քանի որ ամաչում է, որ մարդիկ չտեսնեն, ծնկի է գալի եւ աղոթում է եւ ասում է. «Ես չհասկացա, եթե դու կաս, հայտնվիր, խոսիր, քո խաչելության իմաստը չհասկացա, ինչ կապ ունի քո խաչելությունը ինձ հետ»։ Եվ գիշերը 3-ին թե 4-ին նա արթնանում է Քրիստոսի ներկայությունից իր տան մեջ։ Լևոն եղբայրը մեկ օր կվկայի իր ապաշխարությունը։ Նա հայտնվում է իսկապես մի իրավիճակում, որ իր տան մեջ Հիսուս Քրիստոսը եկել է, եւ նա վերակենում եւ Աստծո ներկայությունից հալվում է, սկսում է ծնկել ու լացել։ Հերմինեն արթնանում է ու վախենում է, իր ամուսինը գետինն է, այնտեղ լացում է եւ Հիսուսին է հանդիպում։ Հետո Կարեն եղբայրս, որ այսօր միասին մենք կաղոթենք վերջում, եւ նայա ընդունում տիրոջը, նայա հանդիպում, եւ նրանք փնտրում են եկեղեցի, գնում են այստեղ ու այնտեղ, ու Աստված իրենց հաստատում է մի օրդնյալ եկեղեցում, որը ուղադավան եկեղեցի է Փառք Աստծո, եւ նրանք աճում եւ զորանում են սիրելիներս, ինչ տեղի ունեցավ հանդիպում Աստծո հետ։ Ով կարար նրանց կյանքը փոխեր, ով կարար նրանց համոզել, որ Հիսուսը կենթանի է, Հիսուսը իրական է։ Սիրելի, գիտեք, մենք երբեմն պարապ ժամանակ ենք ծախսում մարդկանց համոզելու, որ Հիսուսը կենթանի է։ Սիրելիս, ուզում եմ ասեմ քեզ, Հիսուսը կենթանի է եւ վերջ։ Համոզելու կարիք չկա։ Գիտեք, շատերս մտածում ենք, որ շատ պատմենք, ասենք, մարդիկ կիմանան, որ Հիսուսը կենթանի է։ Ասում եմ ձեզ, դրանից չի։ Դու կարող ես վկայելու, ասելու արադա, ես միշտ եմ արեդա, վկայելու ավետարանել, բայց Հիսուսի գոյության, զորության մասին հայտնողը անձամբ Հիսուս Քրիստոսն է։ Հալելույա։ Ես այն հավատացյալներից չեմ, որ շեշտը դնեմ քարոշության վրա, քարոշության ընթացքի որակի վրա։ Ես ասում եմ ձեզ, եթե քարոշությունը հոգիներ փրկեր, ամբողջ Հայաստանը վաղուց փրկված էր, որտեղ ամբողջ Հայաստանին քարոզված է Հիսուս Քրիստոս, Հիսուս Քրիստոս։ Բայց Հիսուսի հետ հանդիպումն է, որ մարդուն բերում է դեպի ապաշխարություն։ Եկեք ասենք ամեն։ Եվ այստեղ ծննդոցի մեջ, երբ որ Հակոբը հանդիպում է տիրոջը, նա դառնում է Իսրայել։ Հակոբը, որը կրում բռնող էր, Հակոբը, որը գող էր, Հակոբը, որը խափող էր, Հակոբը, որը գողացավ իր Եսավ եղբոր օրդնությունը, իր հոր իսկապես աչքերի տեսողության տկարությունից օգտվեց, խափեց իր աներոջ Լաբանին, գողացավ նրա ունեցվածքը եւ այսպես գույները փոխեց գառների։ Խորամանկ մարդ, երբ որ հանդիպեց տիրոջը, Տերը նրան ասեց. «Այլևս քո անունը կրում բռնող չէ, այլևս դու Հակոբը չես, դու Իսրայելն ես»։ Հալելույա։ Հակոբներ, փոխվեք Հիսուսի անունով։ Հակոբներ, թերահավատներ, կիսատ պրատ եկեղեցի մասնակցողներ, ամբողջ կյանքում մեկ անգամ Աստվածաշունչ չկարդացողներ, այսօր դուք օրնավոր ասեք, Տերը թող մեր կյանքի պատմությունը փոխի, մենք դառնանք Իսրայել, օրդնություն ազգերի համար, ժողովրդների համար։ Ամբողջ կյանքում լսել եմ Հիսուսի մասին, ամբողջ կյանքում լսել է ավետարանի ճշմարության մասին, նախընտրել է ծխող լինել, խմող լինել, հայոյող լինել, ամեն այսպես տարատեսակ երիտասարդական ցանկության մտքերով լեցվել, ամեն վատ ճանապարհով փող աշխատել, ընտանիքիցս, քանի որ գումար գիտեմ, միևնույնա չեն տա սխալ ճանապարհներով, ամեն սխալ իսկապես չեմ ուզում հիշեմ, գումար էի վաստակում եւ շատ ունենք, եւ մենք ամեն իսկապես այսպես թմրեցուցիչներ ենք վերցնում ու հյուրասիրում, բաժանում մարդկանց, խայտառակ բաներ ենք անում։ Բայց երբ որ ես հանդիպեցի Հիսուսին, պատճառները այնքան էլ եականչեն։ Իմ կյանքում իմ կնոջը Վարդին Աստված օգտագործեց, Փառք Տիրոջը։ Ես նրան սիրարվեցի եւ նա հոգեվոր մեկ աղջիկ էր, եւ ինձ տարավ դեպի Հիսուսն, ասեց. «Եթե դու չընդունես նրան, մեր մեջ ոչինչ չի կարա լինի»։ Ոչ մի բան, եթե դու ինձ սիրում ես, ծխելը թող, ես նույն օր ամեն բան թողեցի։ Դա առաջին քայլն էր, որ ես հոժար էի հանդիպելու Բարձյալի հետ, քաղցր Հիսուսի հետ, եւ Հիսուսը եկավ, հանդիպեց, եւ իմ մեջ կարծես գիտեք ինչ տեղի ունեցավ։ Ես զգում էի, որ իմ մեջ ոնց որ մի բան պոկվի, դուրս գա, դա հայոյանքն էր, որ ես մտածում էի չեմ կարա թողեմ, դա իմ վատ շրջապատն էր, որ անդադ նրանց հետ իսկապես իմ ընկերների հետ մտերմություն, ընկերություն անելուց ես նորից մեղքի մեջ պիտի գնայ։ Մեկ օրում ամեն բան լուծվեց, օրդնյալին տիրոջ անունը։ Սա 180 աշխարհի տակ փոփոխություն էր, ուղակի հանդիպել է Հիսուսին։ Ես լացում եմ, ես ողբում եմ, ես կներեք ոռնում եմ, ասում եմ, Տեր, իմ նմանին դու ո՞նց ես ընդունելու, ախր ես այնքան կեղտոտ եմ, ես այնքան պարտքեր ունեմ վճարելու, ես ո՞նց եմ անելու, ես էս եմ արել, էս մեկից էս եմ վերցրել, էս մեկից այն եմ վերցրել, որը կանվանեն գողություն, որը կանվանեն միգուցե իմ դիրքի չարաշահումը, որ ես ինձ լավն էի տեսնում, որ ես ինձ ավելի հեղինակություն էի տեսնում, փուչ բաներ, Տեր, այդ մարդկանց աչքերին ես ո՞նց եմ նայելու, ինչ եմ ասելու»։ Եվ գիտեք, Տերը եկավ իմ սրտի մեջ,
Նասես վստահի ինձ, այդ ճանապարհը լսեք ու շադիր չեմ հորինում, այդ ճանապարհը մենք միասին ենք անցնելու, հալելույա։ Եվ ասում եմ, բոլոր պարտքերը վճարված են Փառք Տիրոջը, եւ կյանքս նորոգված է, եւ այսօր լավ եմ ծառայում թե վատ, Հիսուսն է գնահատական տվողը, բայց ես նրա ծառան եմ, Փառք ես Հիսուս։ Հանդիպումը Հիսուսի հետ փոխեց իմ կյանքը։ Ես այսօր ամեն բան կարող եմ ամեն ինչից հրաժարվել, իմ ունեցածից, իմ ամեն իսկապես ընթացքից, չգիտեմ, իմ վազելուց եւ այլ անգամ որոշ հոգեվոր իմ ծառայություններից, բայց ես ամեն օր ուզում եմ փափագում եմ նրա ներկայությունը վայելեմ։ Ծառայությունը չի, որ պիտի ապացուցի, որ մենք նրա հետ հանդիպումն ենք, ուրشادի եղել լուրջ եւ խորը բաներ եմ ասում։ Ծառայությունը չի, դրա տակ եթե ես թաքնվում եմ, ես ծառայող եմ, ես հանդիպում եմ Տիրոջ հետ, հանդիպում կարիք ունես այսօր։ Թարմության կարիք ունես այսօր, եւ Տեր ուզում է քեզ հանդիպի հենց հիմա Հիսուսի անունով։ Ես սկզբից ասեցի, որ այս թեման կպնի ձեզ, անպայման կշոշափի ձեր սիրտը, ինչու՞, որովհետեւ այսօր հոգեորներից մեծագույն պակասը դա Տիրոջ հետ հանդիպումն է։ Ամեն եկեղեցի, երբ որ ես այցելում եմ, մարդկանց հետ, որ խորը խոսում ես, զգում ես, այս մարդը շուտվանից Աստծո հետ հանդիպում չի ունեցել։ Այս մարդու մեջ արդեն եկել են վախերը, կասկածները, մտքերը, խորհուրդները, ինչի sense եղավ, գիտեք, որոշ հոգեոր մարդիկ իբր հարց են տալի։ Ասում են, այսքան աղոթում ենք Փառք Տիրոջ եւ այլ, բայց ոչի բան չի փոխվում։ Զգում ես, որ այս մարդը խնդիր ունի Աստծո հետ։ Զգում ես, որ այս մարդը ինչ-որ բան ունի, բայց թաքցնում է։ Սիրելիս, եթե դու Աստծո հետ հանդիպում ունես, քո աչքերի գույնը կփոխվի։ Գիտեք, ֆիզիկական տեսանելի գույնը չէ, քո աչքերի նայվածքները կփոխվեն։ Այն անխաղաղությունը, որ կա, կվռնդվի ու խաղաղություն կգա։ Այսա հանդիպած մարդն է Աստծո հետ, եկեք ասենք ամեն։ Տիրոջ հետ հանդիպումը չի փոխում մեր մազերի գույնը, թեկուզ Մովսեսինը փոխեց։ Տիրոջ հետ հանդիպումը փոխում է մեր ամբողջ ներաշխարը, որը արտացոլվում է մեր նայվածներով, հայացներով, մեր քայլերով, շարժու ձևով, մեր վերաբերմունքով։ Հալելույա։ Սիրելիներ, Մովսեսը, երբ որ հանդիպում էր Տիրոջը, նրա դեմքի մորթը փոխվում էր, երբ որ նա հանդիպում էր Տիրոջը, նա սիրում էր իրեն չսիրողներին, նա բարիք էր խնդրում իրեն ատողներին, իր քույրիկի համար, իր մայրամ քրոջ Ահարոն եղբոր համար, երբ որ նրան դեմ ըմբոստացան, նա եկավ ու ասեց Տերներիդ ու ծածկի նրանց մեղքը։ Տիրոջ հետ հանդիպած մարդը ողորմություն ունի, ողորմած է, գթած է, համբերող է, ներող է ու զիջող է, եկեք ասենք ամեն։ Չարացող մարդը Աստծո հետ կապ չունեցող մարդն է։ Տիրոջ հետ հանդիպումը ամեն հարցերի լուծումն է, եկեք ասենք ամեն։ Ես հարգում եմ քո անելիքը, ծառայությունը, հարգում եմ քո եկեղեցական պատկանելությունը, բայց ոչ մեկին թող չզարմացնի։ Եթե դու Աստծո հետ հանդիպում ունեցող մարդ ես, դու թարմության խոսում ես։ Եթե դու Աստծո հետ հանդիպում ունեցող մարդ ես, դու այսօր մխիթարության խոսում ես։ Դու այսօր ունես աղոթք, որը շատերի կյանքում կբերի օրհնություն ու մխիթարություն։ Այդ դա թույլ տուր ասեմ, ապացուցված համարեմ Աստծո հետ քո հանդիպումը։ Քո շատ ռիտորաբանությունները չեն, վերլուծությունները չեն։ Գիտեք, մարդիկ երբեմն աստվածաբանական այնպիսի տերմիններ են օգտագործում, ես երբեմն այսպես եմ ասում, Աստված էդի նոր լսեց։ Այնքան բաներ են խորանում ու ասում, որ Աստված գիտայի նկատի չուներ, բայց մարդը այնպիսի մտքեր արտահայտում իբր թե հայտնագործություն արեց։ Ես կնախընտրեմ երբեք աստվածաբան չլինեմ, բայց միշտ լինեմ հոգևոր մարդ, ամեն առավոտ Տիրոջ հետ հանդիպող մարդ, հալելույա։ Ես նախընտրում եմ ամեն օր պարզունակերպով լսեմ իմ հոր ձայնը, եւ ես հավատամ ու վստահ լինեմ, որ իմ հայրն է լսում իմ ձայնը։ Ես կունենամ դժվարություններ, փորձություններ, բայց ես ուզում եմ միշտ համոզվացնեմ, որ այդ փորձության ժամանակ Հիսուսի հետ եմ անցնում։ Այս սա ամենամեծ ուրախությունս է, սա ամենամեծ երաշխիքս է, որ երբ որ մենք աղոթում ենք, բերդերը քանդվում են, հրաշները կատարվում են, եկեք ասենք ամեն։ Աստծո ներկայությունն է, որ այսօր քեզ կազատագրի քո նևրոզներից, քո դեպրեսիաներից, Աստծո ներկայությունն է, որ քեզ կազատի քո զոբից, քո ողնաշարի գրիժայից, քո ականջների գոցված վիճակից, քո կարճատեսությունից։ Աստված է, որ այսօր կակազող բերանները, լեզուները կբացի Հիսուսի անունով, եկեք ասենք ամեն։ Տերը թողորդնի քեզ, Տիրոջ հետ հանդիպի եւ Աստված կլուծի քո բոլոր խնդիրները։ Տիրոջ հետ հանդիպի ու Աստված կլուծի քո բոլոր տարատեսակ խառնակ մտքերը։ Հիսուսի անունով օրհնում եմ ձեզ, Հիսուսի անունով։ Տեր օրհնի Լարիսա քույրս, քեզ շատ սիրում եմ, գնահատում եմ։ Եկեք այս ուղերձով կիսվենք, սիրելիներ, եթե ձեզ համար խնդիր ու ամոթ չի, հավատացյալ տղան ձեր էջերում հայտնվի, կիսվեք, մենք հիմա զորավոր աղոթ պիտի անենք։ Տիրոջը հանդիպման աղոթ, Քրիստնե քույրս, Տիրոջ հետ հանդիպման աղոթ, եւ ես հավատում եմ, որ այս եթերի ժամանակ դուք ավելին կզգաք Տիրոջը, քան երբևէ մեր ծառայության ընթացքում զգացել եք։ Ինչու՞, որտե՞ղ մեր ամբողջ հավատքը ուղղել ենք սրա վրա։ Տեր հանդիպիր ու այցելիր, Աստված բարի է, իսկ նրա իսկապես կամք այսօր կա քեզ եւ ինձ հանդիպելու, հփվելու եւ զորացնելու։
Վերջերս երբ որ ուղի եթերի ծառայության ժամանակ էր, վերջում Կարեն եղբայրս վկայեց, որ այս ծառայության ամեն ընթացքի մեջ հետևում են սիրելիներ մեր նամակներին պատասխանելու։ Եղբայրս երբ որ այդ սենյակում էր, ասում է լսի, ասում է Կարեն, այդ ծառայության ժամանակ երբ որ դու աղոթում էիր, ասում է այնքան ուժեղ մեկը շոյեց ինձ իմ թիկունքը։ Եվ ասում է ինձ թվաց էդի եղբայրներից մեկն է եկել, ձեռքը դրել է ուսիս աղոթում, նայեցի մարդ չկար, Հիսուսի ներկայությունը այստեղ էր, երբ որ ես հրճակեցի, որ այդ թափանցիկ ալիքը տեսնում եմ զորությամբ իջելա, ու ես ասում եմ ձեզ, այդ ալիքը չի դադարել սիրելիս։ Այո, ես հենց հիմա ինչ որ այն օրը տեսա, ես հիմա դա չեմ տեսնում, բայց ես ասում եմ ձեզ, ես ավելին եմ տեսնում, Հիսուսը ձեր տների մեջ շրջում է, ձեր ընտանիքների մեջ, ձեր սրտերի մեջ հիմա նա գործ անում, նա ուզում է հանդիպում կայանա քո և իրեն, որպիսի երբ որ հանդիպումը լինի, ամեն հարցերիդ պատասխանը կառնես, եկեք ասենք ամեն, հալելույա։ Տերը թող օրհնի ձեզ, սիրելիներս, Աստված կամենում է ձեզ հետ հանդիպի։ Հակոբը հանդիպեց, հրեշտակն ասեց, թող գնամ, որտեղ արշալույսը ծակեց, նա ասեց, չեմ թողի, մինչև որ ինձ չորտնես, ես քեզ չեմ թողի, բռնիր այսօր աղոթքի ժամանակ Հիսուսին։ Եվ ասամ, միչև ինձ չմկրտես, չեմ թողնի, միչև որ ինձ խոսք այսօր չփոխանցես, չտաս, չեմ թողնի, միչև որ իմ հին մարդը չմերցնես, նոր իմ մեջ հարություն չտաս, չեմ թողնի, միչև որ ինձ իմ վիճակներից ծխելը, թարգելը իսկապես զորությամբ չհասատագրես, ես քեզ չեմ թողնի։ Սիրելիս, Աստծո այդ հանդիպումն է, որ իսկապես կբերի զորություն և օրհնություն։ Այստեղ հիմա այս տան մեջ, այս սենյակում շատ եղբայրներ ծնկի վրա, քույրեր աղոթում են ու խնդրում են, որ ձեր սրտերը բաց լինի, որպեսզի հանդիպում լինի այսօր Հիսուս Քրիստոսի հետ, ու նա կհանդիպի, ես ասում եմ հավատքով, հրճակում եմ, իմ քաղցր Հիսուս, հանդիպիր այստեղ բոլոր մարդկանց հետ, որ բոլորս վայելենք քո փառավոր սքանչելի ներկայությունը, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, փառքեստեր, փառքեստեր, Զաքեոս մաքսապետը, նա բարձացավ ժանտաթզենին, և նա իսկապես հավատք չուներ, հույս էլ չուներ, որ Աստված Հիսուսը իր նման մեղավորի վրա կնայի։ Հիսուսն անցավ այդ ծառի տակով, եկավ և նայեց ու ասեց, Զաքե, ինչու ես ծառը բարձացել, այսօր ես քո տանը պետք է ճաշեմ։ Զաքեոս իրան կորցրեց, Զաքեոսը վայր իջավ, տուն ամենագեղեցիկ ուտելիքներով, ամենախորժելի ուտելիքները պատրաստեց, Հիսուսի մուտքը նրա ընտանիք փոխեց նրա կյանքը։ Հիսուսի հետ Զաքեոսի և Հիսուսի հանդիպումը Զաքեոսին այլևս նույն մարդը չէր կարող տեսնել, այլևս Զաքեոսը հինը չէր։ Զաքեոսն ասեց, գիտեք Հիսուսը ոչինչ չէր ասել, Զաքեոսը եկավ կանգնեց ու հայտարություն արեց, ասեց, ում որ զրկել եմ, չորապատի քատություն կտամ, և իմ ունեցվածքը կկիսեմ ու կեսը աղքատներին կտամ։ Ինչ ասեց Հիսուսը, այսօր այս տանը փրկություն եղավ։ Ոնց փոխվեց Զաքեոսը Հիսուսի հետ հանդիպման ժամանակ։ Եթե դու փափագում ես Տիրոջը հանդիպես, եթե դու փափագում ես եւ անգամ աղոթել չգիտես, եթե դու փափագում ես եւ եթե անգամ Աստվածաշունչ Մատթյանը չես կարդացե, հոգ չէ հանդիպելու համար, Զաքեոսը ժանտաթզենին էր բարձացել, փաթաթվել էր այդ ծառից եւ նայում էր, ասում էր, Հիսուսը սենց ասնիկոն է, գլուխը տեսնեմ, մազերի գույնը տեսնեմ, զգամ նրան։ Հիսուս եկավ կանգնեց ու ասեց, Զաքե, ես էլ քո տուն պիտի գայ։ Սիրելիս, եթե փափագ ունես, Հիսուս քեզ կգտնի, եթե փափագ ունես, Հիսուսը քեզ այնպես կհանդիպի, որ արցունքները կհորդեն անձրևի պես, Հիսուսը այնպես քեզ կհանդիպի, որ ցավերդ կհեռանան, հալելույա, փառքես Հիսուս։ Տիրոջ հետ հանդիպումը ամեն ինչ կփոխի, ամեն ինչ կփոխի։ Տիրոջ հետ հանդիպումը քեզ կվերադարձնի քո առաջին սիրուն։ Դու կգնաս քո եկեղեցի, կգրկես այն մարդկանց, ում ինչ շատ չարախոսել ու բամբասել ես ու ներողություն կխնդրես, Տիրոջ սերը իսկապես կվերադառնա, առաջին սերը կվերականգնվի Հիսուսի անունով։ Տիրոջ հետ հանդիպած մարդը սեր է տարածում և ոչ թե բամբասանք, Տիրոջ հետ հանդիպած մարդը տարածում է Քրիստոսի խոսքը և ոչ թե նրա թերությունն ու սխալը, Հիսուսի անունով։ Հավատում եմ, որ Սուրբ Հոգին իմ ասած խոսքը հենց հիմա հասցնում է ձեր սրտերի մեջ։ Հավատում եմ, որ Տիրոջ ներկայությունը հիմա տիրել է ինձ և քեզ ամբողջովին։ Ես չգիտեմ, մի տեսակ ամեն այս վերջին եթերներ ժամանակ ուզում եմ շարունակեմ թեման, բայց չեմ կարողանում, սիրելիներ։ Ծննդոցի մեջ մենք տեսանք այդ ամենը, և նաև Ելիցի մեջ, որ Իսրայելը 40 տարի անապատում մանանանք երավ, ասորաշները տեսավ, բայց ասում եմ ձեզ, նրանք ուրացող էին Տիրոջը, նրանք մեղավոր մարդիկ էին, էական չի ես ու դու եկեղեցում ենք, դա առաջին էական նշանը չի, էական չի, որ ես ու դու կիրակյորեր եկեղեցի են գնում, այս մարդիկ 40 տարի Իսրայելը Աստծո զորությունը տեսավ, ջուրը խմեց ժայռից, երկնքի կերակուրը մանանանք երավ, բայց
բայց ամեն օր պատրաստ էր ուր անալու Տիրոջը։ Աստծո հետ ճանաչողությունն է, որ քեզ կպահի հավատի մեջ։ Աստծո հետ հանդիպումն է, որ քեզ կպահի հավատի մեջ։ Սիրելի քրիստոնյա ժողովուրդ, սիրելի ազգ, խնդրում եմ ձեզ, եկեք իրոք փափակ ունենանք Տիրոջ հետ հանդիպելու։ Դա է մեզ գլխից միջև ոտքերը փոխում Հիսուսի անունով։ Եվ որ հետարքիրա Իսրայելը իր ամենամեծ խնդիրն ու սխալը գիտեք որն էր, որ Իսրայելը բավարարվում էր միայն իրենց առաջնորդի հանդիպումով։ Միգուցե ես ու դու գնում ենք եկեղեցի, ասում ենք կարևորը եպիսկոպոսը հովիվ Աստծո հետ հանդիպի, իր խոսքը լսի, Աստծո խոսքը լսի, գա մեզ փոխանցի, բա դու իմ խմածից ես խմում, լսիր, իմ առած հայտնություններն ես դու ընդունում, բայց Աստված քեզ համար առանձնահատուկ պատրաստություն ունի, հոգևոր կերակուր, հայտնություն ու շինություն, եկեք ասենք ամեն։ Մի բավարարվին միայն հովի խմածով խմել։ Դու իմ առածն ես առնում, բայց Աստված կզնախպյուրի մոտ է քեզ հրավիրում։ Եթե երբ որ դու գնում ես ջրի աղբյուրի մոտ, ասում ես, որտեղ է ակն աղբյուրը, գնամ այնտեղից, որ խառնորդներ բուսականության քարերի հետ չլինի, որտեղ որ աղբյուրը արդեն հոսել է, շփվել է, տարբեր և համեր է իր մեջ ներառել։ Դու բարձանում ես ինչ-որ մի տեղ կամ իջնում ես, ու սկզնախպյուրի ջուրը միշտ սառնորակ և բնորինակն է սիրելներս։ Եկեք Կարենի հայտնություններով միայն չվերցնենք ու չբավարարվենք, ինքդ փնտրիր, փափագիր ու Աստծուց կունենաս հայտություններ, եկեք ասենք ամեն։ Աստված պատրաստ է քեզ հետ հանդիպելու, եւ այդ հանդիպումն է, որ քեզ քո կյանքում բաներ կբացահայտի, որ դու չէիր էլ նկատում։ Շատերը գիտեք, ես նկատում եմ, որ չեն նկատում, որ իրենց կյանքում դա ավելնորդ է, դա պետք չի, դա պիտանի չի, դա սխալ է, դա հոգևորին վայել չի, բայց երբ որ ասես, նա պատրաստ է քո կողերը ծակելու եւ քո իսկապես, չգիտեմ, դեմքի վրա խազեր անելու, որտեվ դա իրան սիրելի է։ Բայց երբ որ Հիսուսի ներկայությունն է գալի այդ մարդը հոժարական, այդ ամենը թողում, ասում է, Տեր, ես գիտեմ, որ սա քեզ հաճելի չի։ Սիրելիս, փափագիր ընտանիքի անդամը հանդիպի Տիրոջ հետ, աղոթք արա եւ ասա, Տեր, ես չեմ, որ պիտի փոխեմ իրան, դու ես, որ կփոխես իրան։ Եվ այդ արքիրա, որ այս բոլոր մարդիկ անապատի մեջ, գիտեք Իսրայելի խնդիրը որն էր, մեկ բար կասեմ ու մենք աղոթենք, Իսրայելի խնդիրը նա էր, որ նա ելից 20-րդ գլխի մեջ, տեսեք ինչ ասում, ելից 20-րդ գլուխը, սա Իսրայելի դժբախտությունն էր, Իսրայելի դժբախտությունը, ելից 20, 18, 21 այսպես ասում, ասում է, եւ բոլոր ժողովուրդը տեսնում էին, որոտում, կայծակ, փողի ձայն, սարերի գլուխը, ժողովուրդը տեսավ, հետ քաշվեցավ, լսեք ուշադիր, հետ քաշվեցավ, հեռու կանգնեց, եւ ասեց Մովսեսին, դու խոսա մեզ հետ, ու մենք կլսենք, բայց Աստված թո չխոսի մեզ հետ, որ մենք չմեռնենք, մենք վախենում ենք։ Մովսեսն եկավ ու ասեց, չեք մեռնի, ինչու եք վախենում։ Գիտեք Իսրայելի դժբախտությունը որն էր, որ նրանք ասեցին, թո հովիվը խոսի ու մեզ պատմի, մենք չենք ուզում Աստված մեր հետ խոսի, մենք վախենում ենք։ Այդպես էլ Իսրայելը սրտով միշտ վերադարձավ Եգիպտոս։ Աստված նրանց ֆիզիկապես հանեց Եգիպտոսից, բայց նրանք իրենց սրտից աշխարհը, Եգիպտոսը դուրս չհանեցին։ Այս նրանք այն հավատացյալներն են, միգուցե դու ինձ նայում ես Տերորտի, քեզ սիրում եմ, բայց սա ոչինչ չի փոխում, այն հավատացյալներն են, որ աշխարից եկան եկեղեցի, բայց աշխարհ իրենց սրտից չհանեցին, այդ քայլն է, բայց Աստուն ճանաչում են հոգով և ճշմարտությամբ։ Սամարացի կինը հանդիպեց Հիսուսին ու իր կյանքը փոխվեց, Սամարացի կինը հանդիպեց Զաքեոսը, հանդիպեց ու իրանց կյանքը փոխվեց, երբ որ Սամարացի կինը լսեց Հիսուսի խոսքերը, գնաց քաղաք ու ասեց, նայեք, այս մարդը իմ ամբողջ մեղավոր կյանքը պատմեց, 5 ամուսին եմ փոխել, հիմա էլ մեկի հետ, որ ապրում եմ, ամուսինս չէ, սիրականս է, միգուցե այս էլ մեկնաբանությունը, եկեք տեսեք, նայա Մեսիան։ Նա չամաչեց իր ամոթ էջերը մարդկանց ի ցույց դնելու, վկայելու, որ հանդիպելա Մեսիային։ Եվ գիտեք, հետարքիրը այս կինը հանդիպեց Հիսուսին և փոխվեց, իրոք իր ամեն վատվարքից դեպի լավը վերադարձավ։ Այս կինը առաջին Քրիստոսի ավետարանիչն էր, առաջին մարդն էր երկրի վրա, որ Քրիստոս վկայեցրել էր։ Եվ այդ արքիրա, որ Հիսուսը այս կնոջը օգտագործեց մի ամբողջ Սամարիայի գյուղ փրկության կանչելու։ Ինչ է լինում, երբ որ դու հանդիպում ես Տիրոջը, Աստծո սերը լցվում է քո մեջ, ու այդ սերը փոխանցվում է քո միջավայրի մեջ, քո բարեկամ, հարազատ, ծանոթ ամեն մեկի մեջ Հիսուսի անունով։ Հիմա ես ուզում եմ ինձ և քեզ համար աղոթք անեմ, բայց ամենավերջին համարը պիտի կարդամ, և այս համարով մենք պիտի ավարտենք, օծությունը թող գործի Հիսուսի անունով։ Օ, հալելույա Հիսուս, բարքես Տեր, թող օծությունը գործի, թող օծությունը գործի։ Սիրելիս, ես հիմա աղոթք եմ անում, բայց ես դեռ չեմ սկսել աղոթել։ Օծությունը թող գործի Հիսուսի անունով, Հիսուսի անունով։ Թող այսօր հանդիպում լինի քո և Աստծո միջև, ու դա ամեն ինչ գլխի վար շուրկը տա։
Էլ պետք չի որ քեզ սովորեցնեն ու ասեն, դու ամենը կիմանաս։ Հանդիպում Տիրոջ հետ։ Ինչ ագրում Երեմիա մարգարեությունը 29-րդ գլուխը 13 համարը սիրելիս։ Երեմիա 29-ը 13 համարը։ Եվ դուք ինձ կկանչեք ներողություն, եւ դուք ինձ կորոնեք ու կգտնեք, որտեղ ինձ կխնդրեք ձեր բոլոր սրտիցը։ Ամեն։ Եվ դուք ինձ կորոնեք եւ կգտնեք, որտեղ դուք ինձ կխնդրեք ձեր ամբողջ սրտիցը։ Հիմա ես քեզ ուզում եմ գնամ դատի, եւ ես ու դու կանգնացենք այդ դատի, այդ դատարանի ածյանում։ Եվ ես ուզում եմ քեզ հետ մտնեմ այդ վիճաբանության մեջ, ուրախալի եղի, ես խորհուրդով եմ խոսում։ Եվ ես ասում եմ քեզ, ես պատրաստ եմ իմ բոլոր խաղակարտերը, իմ բոլոր ներուժը, իմ բոլոր ունեցածը դնել ու ասել, եթե դու ամբողջ քո սրտից, քո ամբողջ սրտից փափագես, ուզես, խնդրես, Աստված քեզ կհանդիպի, հալելույա։ Այս սա էր այդ խորհուրդը, որ ես ասում եմ գնանք այնտեղ կանգնենք, ու ես ասում եմ ամենը դնում եմ։ Գիտեք, երբ որ մարդ մի բանի վրա վստահ իր ամեն ինչն ա դնում, ես չեմ խոսում խաղամոլների հետ, ես չեմ խոսում խաղամոլների մասին, ես խոսում եմ քո հավատի, դավանանքի ու համոզմունքի մասին։ Ու ես ասում եմ քեզ, ամեն մարդ, եթե ես ընտրություն ունեմ ով ա ճիշտ, ես ասում եմ, ամեն մարդ ո սուտ լինի Աստված ճշմարիտ, եթե ընտրություն ունես, Աստված ա ճշմարիտը, ամեն սիրելներս, ու Աստվածաշունչն ասում ա, եթե ամբողջ սրտից նրան փնտրեն, կգտնեն ու Աստված կհանդիպի նրանց, հալելույա։ Դե ինչ որ մեկը թո ասի սուտ ա։ Հիմա եթե դու դրան իսկապես չես հավատում, ես քեզ ուղղակի մարտահրավեր եմ նետում, հավատքդ շարժի։ Այսօր փափագիր ու ասո հանդիպումը գգա քո կյանքի մեջ Հիսուսի անունով։ Հիսուս, խնդրում եմ քո զորությունը, թող հիմա հաստատվի հրաշքներով ու նշաններով։ Սիրելիներս, ես հիմա կոչ եմ անում ձեզ աղոթքի, ովքեր են պատրաստ այսօր աղոթքի, շատ կտրուկ անցում են գործում դեպի աղոթքը, որտեղ ես զգում եմ, որ Սուրբ Հոգին իմ երկար այլևս քարոզի կարիքը չունի։ Սուրբ Հոգին հիմա ուզում ա քեզ բերի Քրիստոսի ներկայությունը, Քրիստոսի ներկայության մեջ ա ուզում քեզ բերի այն հանդիպումը, որը կփոխի քո աշխարհը, կփոխի քո ներաշխարը, կփոխի քո հայացները, ամբողջը գա քո կյանքի մեջ։ Հենց հիմա աղոթում եմ, սիրելի Հիսուս, միաբանվիր Աստծո բանակ, հատկապես այն մարդիկ, ովքեր ինձ հետ այս ծառայության դաշտի մեջ են, փառքը Հիսուսին, միաբանվիր, խնդրում եմ, միաբանվիր, սիրելի Հիսուս, խնդրում եմ քո զորությունը, որ ամեն մարդ հիմա զգա քո փառավոր ներկայությունը։ Սիրելիներ, գնում եմ, գրեք նամակներ ու աղոթք արեք, այս աղոթքի մեջ եղեք, խնդրում եմ ձեզ, այս աղոթքի մեջ ամբողջ երկինքը թո շարժվի Հիսուսի անունով։ Տեր Հիսուս, հանդիպիր քո ժողովրդի հետ, հանդիպիր այս հազարավոր իմ քույր եղբայրների հետ, ովքեր որ քո իրոք հանդիպման փափագն ունեն, ովքեր որ ծառավ ու կարոտ են, հենց հիմա Տեր, հենց հիմա հանդիպիր Հիսուս, թող զորությունը հորդի, թող անձրևի պես գա Հիսուսի անունով։ Խնդրում եմ, եթե հիմա ոտքերիդ վրա ես, եթե կանգնած ես, չգիտեմ, խնդրեմ ծնկի գաս նրա առջև։ Եթե դու ծնկաչոք նրա առջև ես կենում, իսկապես արադա Հիսուսի անունով, էական չի, եթե անկողնային մարդիկ անի մայց անկողնային են դիտում, թող ձեր սրտերի մեջ դուք նրա առջև կենաք ծնկերի վրա, եւ ասեք, Հիսուս, հանդիպիր ինձ, այսօր քո հանդիպումը թող փոխի իմ սխալ մտածելակերպը, այսօր քո հանդիպումը թող փոխի ինձ իմ վախերի դաշտից բերի համարձակության, զորության, լույսի ճանապարհի մեջ։ Հենց հիմա աղոթում եմ, Տիրոջ ներկայության հանդիպումը թող լինի քեզ հետ, հենց հիմա, Տիրոջ զորությունը այստեղ ա, հիմա, Տիրոջ ներկայությունն այստեղ ա, եւ Տերը հանդիպում ա քեզ հետ, նա քեզ բաներ ասում, որ դու չես լսել, նա քեզ բաներ կասի, որ դու չգիտեր, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, Տիրոջ զորությունը թող իջնի, Սուրբ Հոգի Աստված, Սուրբ Հոգի Աստված, հալելույա, ես ուզում եմ ամբողջը սպառվեմ այսօր, ուզում եմ ամբողջը դատարկվեմ, Տեր Հիսուս, այն հանդիպումը, որ իմ աշխարհը փոխեց, որ իմ կյանքը փոխեց, հիմա այս իմ քույր եղբայրների կյանքը, եթե փոխված չի, թող քեզ այդ հանդիպումը ամեն բան գլխի վայր շուրտա, Հիսուսի անունով, Տիրոջ այդ հանդիպումը ծխելու ցանկությունը ոտնակող կանի, խմիչքի ազդեցությունը քո տնից կքանդվի, Աստծո այդ քո հանդիպումը կբերի ամեն օրտնություն ու փոփոխությունը քո ընտանիքի, քո կյանքի մեջ, Հիսուսի անունով։ Եսայան հանդիպեց եւ այլևս առաջվանը չէր, Հակոբը հանդիպեց եւ այլևս առաջվանը չէր, տեսնում ենք, որ Զաքեոսը հանդիպեց ու կյանքը փոխվեց, Սամարացի կինը հանդիպեց ու ամեն բան փոխվեց, Մովսեսը հանդիպեց Տիրոջը եւ նրա դեմքը լուսափայլ էր դարձել, նա սիրում էր բոլորին, նա ներում էր բոլորին, նա համբերում էր բոլորին։ Սիրելիս,
Աստծո հետ հանդիպում ունեցի։ Հիմա որոշները խորը աղոթքի մեջ են փառքը Տիրոջը։ Ես ասեցի, ես պատրաստ եմ քեզ հետ մտնել վիճաբանության դաշտը։ Եթե դու ամբողջ սրտով նրան փնտրես, նա քեզ կհայտնվի։ Եկեք ասենք ամեն։ Հավատացյալ ժողովուրդ, եկեք ասենք ամեն։ Թող աշխարհը լսի, Հիսուսը կենդանի է։ Թող աշխարհը լսի, Հիսուսը կենդանի է։ Նա կենդանի Աստված է, նա խոսող ու գործող Աստված է։ Հիմա ես զգում եմ, որ Սուրբ Հոգին խոսում է, Սուրբ Հոգին ասում է, դու չես հավատում իմ գոյությանն ու ներկայությանը, բայց ես կամ ու միշտ քեզ տեսել եմ ու քեզ հետ եմ եղել, հիմա հպումը սկզգաս, հիմա զորությունը սկզգաս, հիմա քո մարմինը չի դիմանա, կցնցվի Աստծո ներկայության մեջ, որտեղ Աստծո զորությունը գալիս է, Հիսուսի զորությունը գալիս է, հալելույա, փառք ես Տեր, հալելույա, Հիսուս, հազար քարոզ, մեկ հետ քո, մեկ հանդիպման է, չեմ փոխի Տեր, քարոզները զորություն, օրդություն են, բայց Տիրոջ հանդիպումը, դա միլիոն քարոզա իր հետ ներառված, եկեք ասենք ամեն, Տիրոջ հետ հանդիպումը հազարավոր երկեր են, Տիրոջ հետ հանդիպումը ամեն բան փոխում է, եւ որ նա հանդիպեց Պետրոսին, ամեն բան թողեցին ու գնացին Հիսուսի հետևից, սիրելի Հիսուս, խնդրում եմ, հանդիպիր քո ժողովրդին, իմ հայր, իմ հայր, իմ հայրիկ, խնդրում եմ, հանդիպիր քո ժողովրդին, քո ժողովուրդը քո կարիքն ունի, ես քո կարիքն ունեմ, բոլորս քո կարիքն ունենք, խոսիր մեզ հետ Տեր, դժվարին պարագաներ կան կյանքում, որ պատասխաններ չունենք, դժվարին պարագաներ կա, որ չգիտենք ինչպես աղոթենք, բաներ ա լինում, որ անգամ աղոթելուց մեր բերանը կծում ենք, չեն կարողանում, Տեր սովորեցրում ես աղոթել, Սուրբ Հոգի ինչի համար եւ ինչպես աղոթել սովորեցրում ես, Աստծո ներկայությունը սիրելիներ այնքան ուժեղ է, այնքան ազդեցիկ է հիմա ձեր տներում եւ այստեղ այս վայրում, Տիրոջ ներկայությունը խոնարհեցրել է մեր եսը, մեր մարդկային էգոն, մեր եսակենտրոն կյանքը, գիտեք, երբ որ Հիսուսի հետ հանդիպում ես, դու այլևս եսակենտրոն կյանք չես վարում, դու այլևս ոչ թե քո անձն ես սիրում, դու արդեն սիրում ես դիմացինին Հիսուսի անունով, Աստծո ներկայությունը ասում եմ ձեզ, որ ամեն բան կփոխի, հանդիպում Տիրոջ հետ, այսօր եւ հիմա, այսօր եւ հիմա, վաղվան չենք թողում, հալելույա Հիսուս, հալելույա, Սուրբ Հոգի, Սուրբ Հոգի, խնդրում եմ զորությունը թող իջնի, հենց հիմա փառք ես Տեր, փառք ես Տեր, այնինչ որ ես եմ զգում, թող բոլորը զգան հենց հիմա, այնինչ որ ես տեսնում եմ ու զգում եմ, թող բոլոր այդ ազդեցությունն ու զորությունը վերցնե, Հիսուսի անունով, հիվանդությունները այսօր պիտի թողեն մեզ, եկեք ասենք ամեն, դուք հիմա Աստծո ներկայության մեջ եք, աղոթքի մարդիկ, մի դուրս եկեք աղոթքից, ուղղակի լսեք ինձ, ձեր աչքերը փակեք ու լսեք ինձ, եթե ցավացող տեղեր ունես ձերքը դիր սրտիդ վրա կամ ցավացող տեղիդ վրա, Տիրոջ խոսքը պիտի հաստատվի հրաշներով ու նշաններով, եկեք ասենք ամեն, ես ձերքերս հիմա պարզում եմ ձեզ Հիսուսի անունով, եւ ասում եմ, այս զորությունը, Քրիստոսի զորավոր ներկայությունը թող գա ու բժշկի ձեզ, այն մարդկանց, ովքեր այլևս վկայել են, որ բժշկված են, հարյուրապատիկ ավելի ուժեղ կերպով Աստծո ներկայությունը իմ ազգա, դու քո մարմնի մեջ ու եղիր բժշկված, ձերքը դիր սրտիդ վրա ու ցավացող տեղի վրա, հիմա ձերքերս դնում եմ ձեր գլխին, եւ որպես Քրիստոսի ձերքերի զորություն, թող հիմա գա բժշկությունը, եղեք բժշկված Հիսուսի անունով, ձերքդ պահիր ցավացող տեղի վրա, հիմա դու ջերմություն ես զգալու, Սուրբ Հոգու ներկայությունը, ես վես ասում եմ քեզ, սա հեքիա չի, սա բացարձակ ճշմարտություն է, սա բացարձակ ճշմարտություն է, ինչ ենք ուզում տեսնել Աստծո զորությունից առավել, Տիրոջ զորությունը բավարար է, Աստված ներկայա, հիմա ցավդ վռնդվում է Հիսուսի անունով, ցավ հեռացիր հենց հիմա Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս, ես աղոթում եմ իմ քույրերի համար, իմ եղբայրների համար, դու ես բժիշկը, ես չեմ, ես ասում եմ ձեզ, հույսդ մի դիր ինձ վրա, հույսդ դիր Հիսուսի վրա, հիմա ձերքդ բարձրացրու նրան, ու Հիսուսը թող ձերքդ բռնի, և զորությունը հոսի քո կյանքի մեջ, աղոթում եմ, իմ աչքերը փակում եմ Տեր, որպեսզի տեսնեմ քո փառքը, դու ինչ ես անում իմ քույր եղբայրների այս զորության մեջ, Հիսուս, ես տեսնում եմ քո զորավոր օրդությունը, ովքեր որ ձերքերը իրանց պարզած են դեպի Հիսուսը, այդ զորությունը կհոսի քո գլխից ու քո ձերքերից, եղիր բժշկված տարատեսակ հիվանդություններից, եղիր պտղաբեր անպտղությունից, եղիր օրտնված քո այրոք օրդության պակաս ու զգացողություն ունենալուց, դու անհաջողակ ես քեզ կարծել, դու քեզ երեսից ձգված ես կարծել, Հիսուսը քեզ սիրում է եւ կանչում է, վերադարձիր ու ես քեզ կընդունեմ Հիսուսի անունով, Հիսուսի անունով, Տիրոջ զորությունը բավարար է բժշկվելու համար,
հարյուրավոր մարդիկ վախերի մեջ են հիմա։ Չգիտեմ ինչից են վախենում, իրենք էլ չգիտեմ, բայց դա կա, դա բռնել է իրանց, կպչուկ մտքերը եկել է։ Հիսուսի անունով դատապարտում եմ ամեն վախ, տրորում եմ քեզ, ջարդուփշուր եմ անում, ոտնակոխ եմ անում ցավը, հիվանդությունը, ծնող վախեր, հեռացեք Հիսուսի անունով, թող այդ տունը, հրամայում եմ քեզ, վախ հեռացիր Հիսուսի անունով, լսեք ուշադիր, վախը աղմկալի ձայնով հենց հիմա թող հեռանա, Հիսուսի անունով ազատագրվիր, մի կերակրիր վախերդ քո հավատքով։ Հավատք, որը դու մտածում ես այդ վախերը քեզ հետ կմնան, սխալվում ես, տիրոջ զորությունը հրաշներ կգործի։ Հիմա, հենց հիմա, հեռացիր Հիսուսի անունով, ձերքը դիր սրտիդ վրա, ջերմությունը զգա Աստծո զորությամբ, սիրելիս, ես բժիշկ չեմ, ես նրա ծառան եմ, աղոթում եմ հենց հիմա, տիրոջ զորությունը, բժշկությունը թող մնացորդի վրա գա։ Ովքեր դեռ չեն զգացել, թող գա բժշկությունը։ Եղիր բժշկված հենց հիմա։ Հիսուսի անունով վերցրու քո բժշկությունը։ Հիսուսը սիրում է քեզ եւ կանչում է քեզ։ Եղբայր, որ այսքան լսեցիր, սիրտը չշարժվեց։ Հիշիր, Հիսուսը քո սիրտը տեսնում է։ Նա պատրաստ է 100 տարի է սպասի, մինչև դու իրան կանչես։ Սիրում է Հիսուսը քեզ եւ բոլոր մարդկությանը։ Ամեն։ Սիրելներ, մեր վերջին աղոթքը պիտի անենք։ Եթե դու ընդունել ես քո բժշկությունը, փառաբանիր տիրոջը։ Տիրոջ այրան զորությունը հիմա կգա ու վերկառնի քո բոլոր ցավերն ու հիվանդությունները, հավատքով ընդունիր։ Հիսուսի անունով, Հիսուսը մեզ հետ է։ Այսօր Տերը հանդիպեց ինձ եւ քեզ, հավատում ես, դու զգացիր դա։ Եթե զգացել ես, խնդրում եմ գրիր։ Ինձ համար կներեք, այսպես ասեմ. ռակի բժշկության հավասարազոր եւ ավելին է, եթե մեկը տիրոջ հետ կենթանի հանդիպում ունեցա։ Որտեւ այդ Աստծո հետ հանդիպած մարդը կարա միլիոններին բերի դեպի Հիսուս Քրիստոսը։ Իսկ կրոնավոր մարդը կարա հանդիպած մարդկանց տանի դեպի աշխարհը։ Կրոնավորությունը ոչինչ չա, Աստծո հետ հանդիպումն է իրական հոգևոր կյանքը եւ վիճակը։ Տեր օրհնի ձեզ առատապես, Հիսուսի օրհնությունը առատությամբ ձեզ վրա ու ձեր ընտանիքների վրա։